Hay que kaçtın işte. Gidiyorsun. Hangi bu? La erkek sıkıntı. Erkek sıkıntı. Nasıl yok? Borcunu memcez. Şu ana kalem cermetinleri çan hamar. Ben aç terk yeri konkam yerelim. Bayız boç alış da alınçum. Şatlar fişüme. Yeri konkam ne yerelim. Kavuz aşağı bir zamana. Bir yeri daşın ki. Yüksel Yusav Hayastan'ın kavuz aşağı bir zamana. Yeri konkam yerelim. Շատ ցուրտ եղանակ է, բայց ձեր ջերմությունը չեմ մոռանում, թե ինչպես եք մեզ ընդունել են չար։ Սիրելի հայրենակիցներ, այս հանդիպման նպատակը ոչ ֆորմալ, առանց որևէ պաշտոնական հարաբերությունների շփումն է, այս հանդիպման նպատակը մի փոքր հաշվետվություն ներկայացնելն է ձեզ, թե ինչ ուղղություններով եք աշխատել, և ես շատ չեմ խոսելու, հնարավորություն եք տալու, որ դուք հարցերով դիմեք, ձեր առաջարկությունները ներկայացնեք, ձեր քննադատությունները ներկայացնեք, առաջարկությունները ներկայացնեք եւ ասեք, թե այստեղ ես Տեխարիկ ջան, այ շատ ճիշտ կարող եք եւ շփվենք, եւ մենք ձեզանից նոր գաղափարներ, նոր մոտեցումներ, նոր առաջարկություններ հավաքած հետ գնանք, եւ սա կարեւոր շրջան է հենց հիմա խորհրդանում ԱԺ-ի մշտական հանձնաժողովների համատեղ նիստեր են տեղի ունենում, որտեղ քննարկվում է 20 թվականի պետական բյուջեը։ Այսինքն նաև մեր տարածքիներից ընդունված պատգամավորները հիմա շրջում են եւ նմանատիպ հանդիպումներ են անում եւ հավաքագրում են այն խնդիրները, որոնք մենք կարող ենք բյուջեի շրջանակներում առաջարկել եւ պետական սուբվենցիոն կամ այլ ծրագրերի միջոցներով իրականացնել մարզերում։ Ուրեմն գիտեք, Լուսավոր Հայաստան խմբակցությունը Հայաստանում խորհրդանում երրորդ խմբակցությունն է, ընդդիմադիր քաղաքական միավոր է, ընդդիմադիր դաշտում իր գործունեությունը իրականացնում է, և հունվար ամսից, երբ որ խորհրդանը մեկնարկեց 7-րդ հունվարին խորհրդանը մեկնարկեց իր նստաշրջանները, մեր խմբակցությունը հանդես է եկել բազմաթիվ նախաձեռնություններով, որոնց մի մասը ընդունվել է, մի մասը չեն ընդունվել, մի մասը դեռևս շրջանառության մեջ են։ Նախագծերը հիմնականում միտված են Հայաստանի համաչափ տարածքային զարգացմանը, այսինքն մարզերի եւ Երևան քաղաքի միջև եղած անհամաչափությունը վերականգնելուն, որ մարդկանց կյանքը այն որակով, որ գոյություն ունի հիմա Երևան քաղաքում, նույն որակով մենք կարող ենք ունենալ նաեւ մարզերում, փոքր մեծ քաղաքներում, գյուղերում, ես մի ուղղություն, մյուս ուղղությունը փոքր ու միջին բիզնեսի գործունեությանը միտված վերնախաձեռնություններն են, որոնք որ մենք փորձում ենք հնարավորություններ տալ եւ հարկային բերի, հարկային վարչարության թեթեվացման առումով հնարավորություն տալ, որ փոքր ու միջին բիզնեսը կարողանա նոր թափ հավաքել եւ տնտեսության մեջ մեծ դերակատարում ունենալ։ Մյուս ուղղությունը ուղղված է առողջապահական տարբեր նախաձեռնությունների, որ մենք փորձում ենք պետական տարբեր ծրագրերի մեջ մեխանիզմներ ներդնել, օրինակ առողջապահության կամավոր ապահովությունը, որը որ առաջարկել էին, բայց մերժվեց, մարդու վճարած հարկերից վերադարձնելով, երբ որ նա այլ գումարը ծախսում էր առողջության վրա, բայց մերժվեց։ Մյուսը համաչափ տարածքային զարգացմանն է միտված, որ այն եկամտարակի վերադարձով, որ Երևան քաղաքում կարողանում են կառուցապատողից բնակարաններ գնել, այդ հնարավորությունը ուզում ենք տալ, որ նաև բազերում լինի այդ հնարավորությունը, բայց երկրորդային շուկայից։ Ինչու՞, որովհետև տեսնում ենք, որ դիցուկ օրինակ մարդունի քաղաքում բնակարան աշխատություն չկա, չէ՞։ Որևէ կառուցապատող բնակելի շենք չի կառուցել, չէ՞։ Պետական մեխանիզմը, որը որ ներդրված է, այդ մեխանիզմից անհնար է այստեղ օգտվել, դեռ չկա բնակարան աշխատություն։ Եվ այսքան տարիներ անցել են, եթե չեմ ցանում, արդեն 4 տարի է այս մեխանիզմը գործում է։ Մենք ասում ենք, Ժողովուրդ ջան, այո, այն միտված է եղել, որ բնական աշխատությունը խթանվի, բայց այն միայն խթանվել է մինչ օրս միայն Երևան քաղաքում։ Եթե համար մենք ինչ ենք խնդրում, մենք խնդրում ենք տալ հնարավորություն, որ մարզերում երկրորդային շուկայից մարդիկ կարողան բնակարան գնել եւ այդ աշխատավարձից եկամտարար հասնել։ Այս նախագիծն է մերժվեց։ Մյուս ուղղությունը Հայաստանի միջազգային հերինակության բարձրացումն է, Հայաստանի միջազգային գործընկերությունը հզորացնելու, նոր բարեկամներ ձեռք բերելու, նոր հարաբերություններ կառուցելու,
դաշնակցային երկկողմ այս ուղղությունով է լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները ակտիվորեն ներգրաված են Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում, որտեղ ես եմ պատվիրակ, Եվրոպայի համագործակցության և անվտանգության կազմակերպությունում, որտեղ Նիկոլ Սամսոնյանն է պատվիրակ, Եվրոնեստի խորհրդանական վերաժողովում, որտեղ Տանո Սիմոնյանն է պատվիրակ, և ապա այլ նաև կառույցներում, որը որ ՀԱՊԿ-ի, ապա և իշխան խորհրդանական վերաժողովի կառույցներն են, որտեղ բոլոր տեղերում մեր պատվիրակները, Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները ակտիվորեն զբաղված են նաև խորհրդանական դիվանագիտության քաղաքականությամբ, որը որ շատ անկաշկանդ դիվանագիտության ձև է, որտեղ մենք պատգամավորներս կաշկանդված չենք ասելու, խոսելու այն ամեն ինչ, որ օրինակ արտաքին գործերի նախարարը կամ նախարարության տարբեր դիվանագետներ կարող էին ասել, բայց չեն կարող ասել, որտեղ նրանք ավելի շատ կաշկանդված են, նրանք ներկայացնում են գործադիր իշխանությունը միջազգային հարաբերությունները։ Այսինքն մի շարք ուղություններով այս դեռևս մեկ տարի չլարացած մեր խորհրդարանի մենք ակտիվորեն աշխատում ենք։ Մենք գտնվում ենք ամենաբարդ վիճակում ճիշտ։ Սա այլ ասեմ, որ երևի հարց ու պատասխանից սկսեմ։ Ինչու՞, որովհետև Հայաստանում կար ու կանոն, որ ընդդիմությունը ռեժիմի դեմ պայքարելու համար։ Հիմա երբ որ չկա այդ ռեժիմը, կա այլևս ժողովրդավարական ընտրություններով ձեռված խորհրդարան, շատ դժվար ընկալման մեջ է ընդդիմությունը, որտեղ մարդիկ չեն ընկալում, ասում են, դե այն չկա էլի այն հակաժողովրդավարական իշխանություն, այն ընդդիմության իմաստավորն է։ Եվ նաև այս ուղղությամբ ենք մենք աշխատանք անում, որ մարդկանց կարողանանք բացատրական աշխատանքով, քաղաքացիական կրթության միջոցով մարդկանց բացատրել, որ ժողովուրդ ջան, մրցակցային առողջ քաղաքական համակարգ ունենալու համար ուղղակի անհրաժեշտություն է, որ առողջ համակարգում լինի ընդդիմադիր վերև, ընդդիմադիր ուժեր լինի։ Եվ սա ամենօրյա ռեժիմում մենք մարդկանց բացատրում ենք, բայց շատ դժվար է, երբ որ մենք օրինակ քննադատում ենք այսօրվա իշխանությանը, որ լեգիտիմ իշխանություն է, բարձր ռեյտինգով, ահա որ մեծ հարվածի ենք հանդիպում, հա, այդ նույն իշխանության ջատագողների, աջակիցների կողմից, ովքեր չեն ուզում ընկալել օրինակ շատ դեպքերում, որ ընդդիմությունը շատ կարևոր է, ընդդիմությանը պետք է լսել օրինակ։ Եվ մյուս պարագան, երբ որ օրինակ ինչ-որ իշխանությունը օրինակ բազմաթիվ լավ նախաձեռնություններ կամ ռեժիմներ իրականացում է, մենք աջակցում ենք այդ նման իրավիճակներում, մեկ ասում են, ընդդիմություն չկա, տեսնում եք, աջակցեցին էս հարցում։ Այսինքն երկու պարագաներում են, մենք գտնվում ենք շատ բարդ իրավիճակում։ Բայց ամեն դեպքում սա սկզբունքային գաղափարական մոտեցում է մեզանում, որ մենք պետք է ունենանք այո առողջ քաղաքական համակարգ, այդ համակարգը դեռևս ձևավորված չէր, և մենք ամենօրյա քննադատ աշխատանքով հասնելու ենք այդ համակարգի ձևավորման, և դրան է միտված նաև Լուսավոր Հայաստան խմբակցության և ամբողջ խմբակցության ամենօրյա աշխատանքը։ Մենք նաև փորձելու ենք ակտիվորեն մասնակցել տեղական ինտերկառավարման ընտրություններին, որը որ էլի մեծ բարդություն կա, օրինակ իմ տպավորությունն եմ ուզում դեսել կիսվել, շատ գյուղերում, շատ քաղաքներում մարդիկ ուզում են առաջադրվել և մասնակցել ընտրություններին միայն եթե իշխանության թեկնածու են։ Ես հարց եմ տալիս, բա բան չի փոխվում այս ընդհանրապես։ Այս ժամանակ էլ եք ուզում, որ իշխանության թեկնածու են։ Բա ո՞ր մնաց են մրցանակությունը։ Այսինքն մենք պետք է քաղաքական կյանքը բերենք մարզեր, մարզերում քաղաքական կյանք չկա, քաղաքական մրցակցություն, գաղափարների մախում, մոտեցումների մախում, թե ինչպիսի պետք է լինի այս տամային քաղաքի կառավարումը, զարգացումը, ինչ մեթոդներով պետք է քաղաքական տնտեսությունը զարգացվի, նման վեճերի վերաբերյալ չկա քաղաքական մրցակցության մախում։ Ես էլ շատ կարևոր է, որ մենք մեր ներդրումը նաև այս առումով անպայման ունենանք ու ունենալու։ Ես չեմ ուզում շատ խոսել, և այս պահից սկսած ես ձեր տրամադրության տակ եմ, խնդրում եմ հարցերը հերթով նչեցնել, հարցեր, կոմենտ, քննադատություն, ռեկոմենդացիա, ցանկացած բան։ Քանի որ ես բարձրացավել եմ, որ համարում եմ, որ ավելի հարմար է ձեզ հետ շփվելը, ուղղակի կկանգնեք և հարցեր կնչեցնեք, և ես կպատասխանեմ կարձականքին։ Շնորհակալ եմ, ով է առաջինը։ Ես կարող եմ ոտելան
պրոտեստերի վրա ունի։ Հա, հետո ասի։ Ես գիտեմ։ Համարը առաջին ասի։ Որը տանան։ Այո։ Որը տանան։ Աղեր կամ դիսացել, այլնա դարձնու չա։ Ապացուցեն ինչ։ Այո, ասի։ Երեխան 17 տարեկան դպրոցն ավարտել է գերազանցի, գնացել է ռուտինիս ու կամ համալսարան ընդունվի, քնչուն տվել է լրի, ասել են 5000 փոխտուր։ Որը քեզ ընդունեմ դու սորդես ինստիտուտ, մեր Հայաստանում։ Այսինքն գնել են կաշառ չեն ուզել, թե վարձի մասին։ Կաշառ։ Դա երբ արել է, հիմա նոր Հայաստան։ Նախկինը։ Նախկինը։ Մարդը հիմա գնացել է Մոսկվա ընդունվելը Լոմոնոտովի համալսարան։ Այո։ Գերազան ավարտել է, ասպիրանտուրան ավարտել է գերազան, դիշան ներկայացնել է ստացել։ Ամուսնացել է, ունի 4-րդ դիտակ, չի կարող գա Հայաստան։ Ինչու՞։ Որտե՞ղ ասում են 27 տարի վերացել է։ Հասկացա։ Հասկացա։ Պատասխանի մարդը։ Պատասխանը չունեմ։ Էսի։ Եթե խոսքը դնում է զինապարտության մասին։ Լսվեց այդտեղ հարցը։ Հա։ Էսի։ Գիտեք որ Հայաստանի սահմանադրության համաձայն 18 տարի մնացած արական սեռի մեր քաղաքացիները պարտավոր են զորակոչվեն Հայաստանի Հանրապետության զինված ուժեր եւ ցանային բանակ։ Եվ ունենք իրավիճակ, հիմա այդ դեպքում բույի մոտ կաշառք են ուզել չի ընդունում, գնացել է դրսում ընդունում է, մյուս դեպքում փոքր երեխա է եղել ծնողները տարել են երկրից դուրս, այն մյուս դեպքում առողջական խնդրով գնացել են։ Ես տարբերակներ եմ ասում։ Ուրեմն իմացեք, օրենքը բոլորի համար է օրենք։ Եթե մարդ կա, որը չի ցանային Հայաստանի Հանրապետությունը եւ 27 տարի վրացած չի, այդ մարդը մինչև այսօր զինապարտ է, նա զինապարտ է, եւ քանի որ 18 տարի վրանալու պարագայով նա չի ներկայացել զինկոմիսարիատ, նրա նկատմամբ հարցերը քրեական գործ եւ այդ ապահովման մեջ։ Մենք այո ունենք հազարավոր մարդի, ովքեր են իրավիճակում, եւ Լուսավոր Հայաստան համակցությունը այս փորձառում նախաձեռնեց այն նախագծը, որ 27 տարի վրանալու պարագայում գան են համապատասխան վճարը վճարեն, եւ բայց 27 տարեկան դրանալու պարագայով, եթե լրացած չի 27 տարի, տվյալ քաղաքացին համարում է զինապարտ, այսինքն նա երբ գա Հայաստան, կարող է գնալ զինված ուժերի ծառայել եւ քրեական գործը կկարճվի իր հուսալիքի վերաբերյալ։ Ուրիշ տարբերակ չկա, ժողովուրդ ջան, հիմա մենք կարող ենք ասենք կաշառք են ուզել գնացել, տարբեր հանգամանքներով է գնացել, բայց օրենքը այնպիսին է, օրենքը այնպիսին է, որ չէ, բայց այսինքն ի՞նչ ասենք, բայց տեղեկը որ հիմա գնալու են ծառայել, ես որ 18 տարի գնալու են ծառայել կամ ծառայել, իրականում ի՞նչ ասենք։ Հասկացա, հիմա եթե դեպք առ դեպք քննարկի, հնարավոր է որ եթե տեսնենք որ օրինակ երեխաները ծնվել են այն պայմաններում, որ տարակետման մեջ է եղել, կարող համարվի որ դա արդեն բանակից կարող է ազատվել այս առարկայում։ Հիմա եթե կոնկրետ գործ, կոնկրետ մարդ, կոնկրետ մարդու հարց, ասեք բարական 19-ացիով գրանոր դինի մեզ լուսավորական խմբացիով, մենք այդ կոնկրետ գործով զբաղ ենք, տեսնենք միգուցե նա արդեն իսկ զինապարտ չի։ Ուրեմն տեսեք, տեսեք, ես ձեզ պետք է ինչ ասեմ։ 1.800.000 դրամներ նախկին օրինակ։ Երբ որ Վիգեն Սարգսյանը պաշտպանության նախարարն էր, բերեցին նախագիծ եւ առաջարկում էին 9.000.000 դրամ դարձնել։ Որպեսզի 27 տարեկան դրանք բաղկանան, մարդը գա եւ արդեն ազատվի եւ կանգնի պահեստազոր։ Եվ պահեստազորում աշխարհի։ Բայց խորհրդանում մենք լուրջ պայքարեցինք եւ հաստատվեց 3.6 միլիոն դրամ։ Այսինքն 1.8-ը կրկնապատկվեց, բայց 9.000.000 չդարձավ։ Ամեն դեպքում այս մեխանիզմը շատ է քննադատվել, որտեղ բրուսականից որ ինչ որ մարդիկ կարող են օրինակ փողով բանակից ազատվել, այն մյուսները գնան ծառայել։ Այս մեխանիզմը քննադատման առարկան դարձավ շատ լուրջ, եւ ես չեմ կարող ասել, որ խորհրդանը ապագայում այն կերկարացնի։ Էս իմացեք, որտեղ սրա վերաբերան կա շատ վատ վերաբերմունք, որ հնարավոր է օրինակ այդ ձևով բանակից ազատվել։ Բայց հիմա ունենք այն ինչ որ ունենք, մենք մեր սպეციფიկաներն ունենք որպես պետություն, որպես ազգ, եւ բազմաթիվ մարդիկ այո, լավ ուրիշ չի դուրս են եկել, լավ ուրիշ չի ոչ են կարողացել գալ գնալ բանակ, եւ հիմա նրանք այսօր համարում են քրոյը հետապնդող անձինք։ Բայց ուրեմնությունը հետա ինչ որ կա։ Հիմա եթե կոնկրետ անհատական գործ ասեք, գրանով ես դիմում եմ զբաղվում քաղաքական։ Կնի
Շնորհակալ եմ։ Երկրորդ հարցը։ Այդ ինչի Զարուհի Բադրայանին չէ բերեցրել ցուցակի հարցերով մենք գինում իրան։ Ես կարող եմ փոխանցել ձեր խնդրանքը, որ սոցիալ-նախարարը կարիք կա սոցիալ-նախարարի այցելության, որ դուք հարցերով դիմեք։ Ես ինչ հարց որ կարող եմ պատասխանել։ Ինչ ժամանակ մարտ աշխատելը աման լավացու։ Այո։ Երբ այն բանը կերչում հացելը, երբ այն կերչում հացելը, հայտը առաջին համաշխարհային պատերազմում բանի ես սեպտեմբերանի հետ աշխուժի դերքերին գնաց եմ վիրավորվել է Եգերեսի։ Այդ ընդանիքը մեզ բան մարտելա։ Եվ ապա չունի դեր ամանը լավացել մինչև հնարավոր է։ Այդքան ասել դեր ասենք նայ դրա մարդու դիմումների մասին ինչ ասել։ Ես այդ ցին փաթեզանի։ Այո։ Բարոն ես։ Ձեր առաջին պրեզիդենտի։ Ինձ գրել են ըմբռնումը մոդեցի։ Ես պդի։ Սիրիայում ինտուն է շիկեմ բանու բազալդե քարերով, բանի դուֆ քարերով։ Հիմա մենք գնենք Լևոն Տրեփետրոսյանի։ Դե կոնկրետ։ Մեծ մասը մենակ գնացել է քաղաքը։ Այդ քան փողը կերա, հիմա ինչ անեմ, ո՞նց անեմ ես դրա վրա կապել, չունեմ, միջոց չունեմ։ Ուրեմն տեսեք, եթե մարդը մահացել է հերթի մեջ, եթե հերթի մեջ այն որպեսի փոխադրություն ստանա ավանդի, հնարավորություն կա, որ նրա ամուսինը ստանա։ Եթե չէ, այսօրվա գործող օրենքներով որևէ հնարավորություն չկա այդ դոմանը ստանալ։ Բայց մենք ինչ ենք ասում այն ժամանակ եւ նաեւ հիմա։ Մենք ասում ենք, որ ավանդինի նշված ավանդը մարդու սեփականությունն է, եւ սեփականության իրավունքը դրանա տարածվում է։ Եվ անկան հարթու մարման պարագայում պետությունը պարտք է այդ մարդու եւ պետք է փողը փոխանցվի ժառանգներին։ Սակայն այդ օրենքը ընդունվել է հետևյալ ձևով, որ դա ոչ թե սեփականության իրավունքի հարցակնարկում, այլ սոցիալական աջակցություն է եւ կապված է դրա անձի հետ։ Դրա անձը չկա, սոցիալական աջակցությունը չկա։ Ինչը շատ անհատարա, այն ես մի գաղտնիք բացեմ, այս տարիների ընթացքում, որ բյուջեից այդ գումարները տրվել են, Հայաստանի ներքին բարքի թվից նվազեցվել։ Եվ երբ որ ես ասում եի, որ բա ո՞նց է նվազեցրել, եթե դա ավանդի վերադարձ չի, սոցիալական օգնություն, որովհետև եթե ավանդի վերադարձավ, մարդը մահանում է, պետք է ժառանգը ստանա։ Ասում են, դե գիտեք ինչ կա, բան, եւ ուղղակի ես ուզում եմ տեղեկացնել, որ ովքեր որ փոխադրությունը ստանում են ավանդի, պետությունը իր պետական բյուջեի ծրագրով ամեն տարի համանում է այդ բաժնից այդքան գումար վճարված։ Դա այստեղ հարց ունի, քննեմ։ Ցանկանում եմ ասել, որ իրոք արդեն պատրաստենք, որը ընդհանուր շահիթ ելել է, ոչ թե անձնական։ Ես ներկայացնում եմ Հայաստանի կոմունիստական կուսակցության մարտունի շրջանի առաջին քարտուղարը, իր բնավորությունն նաև որ ճշնամուներ բալիդա ճիշտ են։ Դու կարող եք եկել, ես ունեմ երկու առավել երեք հարց, ընդհանրապես եթե արդեն ցանկի իրոք պատրաստենք։ Հարցը նաև ես աշխատել եմ երկիտարել 11 տարի փոխարարական։ Ես համոզված եմ եւ ընկերներներն համոզված, որ մարսպետարանը դա մի գույնագիտ է, չնայած գույնագիտը կարող է եւ օգտագործվել։ Մարսպետարանի քարմիստերը անուն 82 աշխատող ունեն, ցավոք մի քանի օր առաջ մարսպետի աշխատավարձը սարքեցի 900,000 դրամ։ Այդ դեպքում եւ մենք ունենք ցուցադրված ֆանդը անապող ֆանդը։ Հիմա խնդրում եմ հիմնավորել, խնդրում եմ պարզաբանել մարսպետարանի գործնեությունը, հսկողությունը իրականացնելու ինչ ֆունկցիաներ ունի։ Եթե նա քաղաքապետի համայնք ղեկավարին չի կարող ամուսնավություն այդնել, նա եթե որևիցի մայթերը վաճառում է, ինչ ուզում է անում, ինչ ներազդեցություն ունի մարսպետարանը քաղաքապետարանի հետ, եւ խնդրի, որ այդ կառույցը վերածնի որպես մեր ծրագրից։ Հիմա երկրորդ հարցը։ Առաջին հարցը։ Ահա, մասնակցություն։ Երկրորդ՝ դոտացիաների հաստատություն։ Պետությունը տալիս է դոտացիա։ Համարտեցում։ Համայնքի ղեկավարներ կա, որ հարկ ու տուրքը չի կարող, կամ հաստիկներ են ավելացնում։ Հարկ ու տուրք չի կարող հույսը դնելով այդ դոտացիաների վրա,
լրիվ աշխատավարձները տալիս են, այդ հումարը ծախսում են, բայց իրանք մատ-մատի չեն ծախսում։ Ես կարամ հիմնավորում հարկերը, տուրկերը չեն կանձում, անտարբեր են ասում այդ ամեն ինչին, նկատում են, որ պետությունն է հումարը տալիս։ Կտրում են այդ դոտացիայի հաստատողությունը թող հարց պատասխան։ Երրորդ հարցը վերջնական, այս համայնքների խոշորացում հաստատողությունը։ Ես համոզված եմ, եւ համամիտ եմ։ Դա ինչ նպատակ կա, երկու, երեք նպատակ կա։ Ես որպես կա եւ ես դրականից դտում եմ բացում։ Դրականից դտում որ մարդուն ու մեր մեկ աշխապա, խոսքի մատինային մենք աշխապա։ Նա այլ է ստանում խոսքի 200 հազար ստանում։ Նա ղեկավարում է խոսքի 200 համայնքի բնակիչների մերը սպասարկում են 17-18 հազար։ Հիմա խոսքը որ գնա 14000 ազգականություն, ես չեմ ասում։ Իս դոտացիա համահարթեցում ստանալու համար բերեցին հաշվառում մարդկանց հաշվառում։ Արդից օգտվելու որ դոտացիայի հիմա վրա ազգապնակյան թվականակիրը շատ ցույց տվեցի։ Հիմա մեր մոտ մարդունի քաղաք ցույցակով 14500 մարդ։ Ես կարամ բոլոր հետ դրասքով բոլոր համայնքներում կարամ ասեմ։ Այդքան մարդ չկա։ Ավելին գրեմ, որով ավելին ստանալ։ Ես քննելի եմ, որ դա միակ նայվի ճշտով անդրադառնա։ Ինչի համար, որտեղ մեզ գումար պետք է, բոլորը սոցիալապես ծանր առնելու են։ Այո, այո։ Եվ բաներ կա, կա գավառ, մարդուն ինչ տրանսպորտ կա։ Հիմա ես ուզում եմ մի հատ հարց հարցնել, քոքի գնամ գավառ պետի մոտ։ Ինչո՞վ գնամ։ Տաքսով փոշակալու են, տաքսի մարդեն, եթե տրանսպորտ չկա, կապ չկա, միտումնավոր են արել, որ կապ չունի ազգապնակության հետ։ Մի օր գնամ, ասեմ ընդ էլ մասպետ եղում չի խոսքի։ Ես որ դին փոշակաշվի, ես քննի որ դա բաներ կա, ճշտորական է որ եկել է, շատ արդեր կա։ Արդեր քննում ես երեքի պատասխանը դրականություն։ Ուրեմն առաջի հարցը մարզպետարանների վերաբերյալ հարցն է, ճիշտ է։ Տեսեք Ժորժ ջան, պետք է հերվից գա։ Երբ որ այս մարզպետարանների համակարգը ներդրվեց, դեռևս 90-ականներին, այն ամենաառաջին սահմանադրությանն էր։ Մենք արձանագրել ենք, ես այդ ժամանակ ուսանող էի, որ զուտ որպես իրավաբան եմ ասում, որ սա մի միջոց է, որը հարիր է ֆեդերալ պետությանը։ Հայաստանը փոքր պետություն, ունիտար պետություն, մենք ֆեդերալ երկիր չենք։ Եվ կառավարության տարածքային քաղաքականությունը շատ հեշտ կարելի է վարել ուժեղ համայնքների միջոցով։ Այդ ուժեղ համայնքներին ավելի շատ լիազորություններ վերաբաշխելով։ Բայց ինչ է արել պետությունը։ Պետությունը ստեղծել է մարզպետարաններ, որտեղ կա մի աննշանակված մարդ, որը մարզպետն է, որը միշտ չի որ այդ մարզից, այդպես ես ասել։ Եվ այդ մարդը ըստ էության իշխանություն ունի եւ տրադիցիայի ուժով այդ իշխանությունը ժողովրդի կողմից ընտրված մարդկանց վրա, այսինքն գյուղապետերի եւ քաղաքապետերի վրա։ Եվ ժողովները գորգրում այդ մարդկանց վրա, այդ մարդուն ենթարկում տվյալ տարածքի իրավապահ մարմնի ղեկավարները, բոլոր պետական հիմնարկների ղեկավարները, ոչ օրինական, տրադիցիոն, ոչ ֆորմալ, բոլորը ենթարկում են մարզպետին։ Եվ այդ մարզպետների ինստիտուտը օգտագործվել է ընտրությունները կերծելու համար 20 տարուց ավել։ Հիմա եկել ենք հասնենք այսօրվա Հայաստանը։ Այսօրվա Հայաստանում ես տեսնում եմ, որ մարզպետների դերակատարումը ըստ էության չի փոխվել։ Այսինքն մարզպետներն էլ են մարտիկ է, որ կառավարության տված սուբվենցիան գնում են մարզերում ներկայացնում են, որ այսա ես գնացի դոպինգ գարի, ես բերեցի մեր կառավարությունը ձեզ բարեզբանա, ու մեր կուսակցությունը։ Եվ սա քաղաքականացվում է, որտեղ քաղաքական պաշտոնամասնությունը պաշտոնում։ Ինչ որտեղ Եվ քաղաքականացվում է, ինչ ինչ ասում։ Մեր բոլորի վճարած հարկերից, բյուջեից տրված սուբվենցիա ներկայացվում է որ որպես բան, լավություն, որոշությունների ժամանակ ասես, հիշում եք որ սուբվենցիա դին ձեզ ասքան տարեցի։ Դե գնանք մեզ կդրեք։ Դուք հիշում եք որ այն կամուրջը կառուցեցին։ Դե գնանք մեզ կդրեք։ Դուք հիշում եք որ ձեր դպրոցը վերանորոգեցին։ Դե գնանք մեզ կդրեք։ Այսինքն այս համակարգը արատավոր համակարգ։ Մենք առաջարկում եւ առաջարկել ենք եւ շարունակել ենք առաջարկել 20 թվականին, երբ որ ստեղծվեց համանդրական հանձնաժողովը, մենք առաջարկել ենք, որ մարզպետարանները պետք է վերանան։ Դրան գալու են փոխարինում ուժեղ համայնքները։ Քանի դեռ կան ուժեղ մարզպետարաններ եւ ուժեղ մարզպետներ,
տեղական ինքնակառավարումը Հայաստանի Հանրապետությունը չի կարող։ Ձեր տեղական ադմինիստրացիաները չեն կարող։ Գյուղապետը, քաղաքապետը դերակատարում չեն ունենալու։ Տեղական պարլամենտները, որոնք ավականիներ են, տեղական պարլամենտա չի ինքնին։ Հիմա կայացած է տեղական պարլամենտը։ Ձեր ավականի ինստիտուտը կայացած է։ Որ քաղաքում, ախամ Երևանում չի կայացած։ Եվ դա բան ի՞նչն է պատճառը, որտեղ կա այն նրանց գլխին հզոր մարզպետական այս ինստիտուտը։ Եվ այս առումով դուք ճիշտ եք, որ այս խնդիր եկա, եւ մեր առաջարկությունը հետեւյալն է, որ պետք է մարզպետանները վերանան ի հաշիվ հզոր ամենը։ Կգտնում եմ Հայաստանը ֆեդերալ երկիր չի եւ ճողությունը Հայաստանի պես երկրում ունենա մարզպետաններ, մարզպետներ, որոնք կրկնակի նույն առաքելությունն են իրականացնում։ Նայ, առողջապահության պարտություն կա մարզպետաններում, նմանատիպ ինչ որ մի բաժին կա նաեւ քաղաքապետարանում։ Այսինքն թիմը իր լիազորությունների մեջ էլի մտնում է նույն բանը։ Ինչ անում մարզպետանի առողջապահության վարչությունը։ Ստանում է բուժովկաներ, օրինակ, որ պետք է տա տվյալ մարզի հաշմանդամներին, որ հասանելին է, չէ՞։ Այդու հետ բուժովկաները դա տվյալ համայնքներում գյուղապետարանի, քաղաքապետարանի ադմինիստրացիա իր տան։ Դրա համար ինչի՞ մարզպետարան տան։ Էլ ի՞նչ անում մարզպետարան։ Ինչ անում, մարզպետարանը ի՞նչ անում։ Ցորենա բաժանում։ Ցորենա բաժանում։ Թող ցորենը բաժանի համայնքապետարան։ Ես ուզում եմ ուղղակի օրինակներով ասեմ, շատ կենցաղային, չեմ ուզում քուջուջի իրավական լեզու էստեղ օգտագործել կամ քաղաքական իրավ չհասկան։ Պետքա գործառնային նայել, այն էսիքի ինչ առաքելություն ունի։ Մեր մտածումը դա է իմացել։ Այսինքն պետք է մենք հզոր ամենք։ Հիմա կամ խոշորացման։ Շատերով դու զոր համայք ասացի, չէ՞։ Այո։ Կարող է դես ինչ է ստացվում։ Զոր համայք ասացողությու պետք ունենա զոր ավականի։ Այդ այսօր մենք տարական անկրագետ ավականներ ունենք, որ նրան պետք է զգեն կարխավոր աշխապայի, պետք է զգեն քաղաքապետի, եթե ավականին տարական անգրագետ է, եթե ընտրում է աստուն մեծ աստա, միշտ ընտրում են այդ մարդում, այդ մարդը ոտ պտի կա ինձսի, կամ եթե քաղաքապետը թունի կրտություն, որը մեր մոտ արդում քաղաքապետը տեխնիկում միշտական մասնակիտական կրտյուն ունի, օրենքը չի կա, օրենքը դեպես ավար, եթե նա թունի պարտական կրտյուն, աշխատանք է ընդունում պարտական կրտյան մարդու, Եմ մրցույթ է արու ինքն ու մա մրցույթի նախագահ։ Եթե նա ճույն համապատասխան մասնակցություն կրկնի, ո՞նց կարան ձեզունի գոտը։ Ուրեմն համայնքի այն որ ասում եք մարզպետարան փոխանցեն համայն, պետք է զոր ավականի ունենա, ավակ հասկացողություն, այսպեսի մարդը գիտի ավականին։ Տարական անկրակ է փոքր մանկապարտեզ երեխան տալիս է այսօր առնումա։ Ավականի եւ երնուքու բախ։ Ընտրություն արի, ընտրության մասը չխոսքեր ավականին։ Լավ։ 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 Երբ որ ազգությունը մտնում ավականի, իսկ կարևոր բան է, ի՞նչ է պատճառը։ Որտե՞ղ է ազգությունը, ինքը ոչ թե տալիս է նախապատվությունը քաղաքականությանը, ինքը տալիս է իր հարազատին։ Հա, բնական։ Բայց դա էլ հետևանքն է, որ քաղաքական կյանք չկա։ Եթե լինի քաղաքական կյանք մարզերում, փոքր ու մեծ քաղաքներում, ազգությունով մարդիկ չեն կարող միայն այդ կոմպոնենտը օգտագործել։ Հիմա հետո մենք խոշորացվում ենք։ Երբ որ Հայաստանում դատարի կառավարումը ներդրվեց, թիվը չէ 10-12 թվով, Հայաստանում նաև 930-ից ավելի համայնք։ Այսինքն 930 քաղաքապետ, գյուղապետ ավականի, որոնք ասում են ընդրությունների միջոցով։ Եվ այս 930 համայնքների ամբողջ իմաստը հետեւյալն է։ Բաժանի որտի՞ է։ Այսինքն ինչքան փոքր մարը ենքան չկայացած, ենքան բազմաթիվ քննիներ չկարողացող լուծող, ենքան մարզպետի ձեռին նայող, ու ենքան կենտրոնական իշխանությանը նայող, եւ որևէ կերպ ինքնուրույնություն չունեցող մարմիններ։ Այս մարմինները անապագա մարմինները, սրանք ապագա չունեն։ Այսինքն հանգում են նաեւ որ պետք է խոշորացում, բայց ամեն մի լավ գաղափար Հայաստանում հնարավոր է ուղղակի ապական է։ Ամեն մի լավ ռեֆորմ այնպես անել, որ բոլորը դրանից մնան դժգոհ։ Եվ այդ ռեֆորմը շատ վատ է իրականացվում։ Որտեղ տեղեր կա, որ այո, ճիշտ է արվել, օրինակ տեղեր կա։ Եվ տեղեր կա, որ շատ վատ է արվել, որտեղ երբ որ եկել են մարդկանց ասել են տեղական հարակվել են կանոնը, դուք որոշեք։ Մարդիկ գնացել դեմ են քվի արկել։ Կառավարությունը էլի միացրել է իր այդ համայնքը։ Մարդիկ ասում են կներեք, բայց մենք գնացինք դեմ քվի արկեցին, պաշտոնապես էլ հայտարարվելա, որ այս համայնքը դեմ է միանալու, բայց ո՞նց միացրեցին։ Եվ դրա արդյունքում նաև ընտրական ինստիտուտին է մեծ հարված հասցրել, որովհետև մարդիկ սկսում են չհավատալ ընտրական ինստիտուտին։ Նաև դրա արդյունքում։
որովհետև իրանց չեն ասել որ հանրակրվել պարտադիր չի։ Պարտադիր ուժ չունի։ Եվ երկրորդը, եթե պարտադիր ուժ չունի եւ չեն լսել ուղղված, իմաստը ո՞րն է տեղական հանրակրվել նրանելու եւ վերջում այդ նույն համայնքները, որոնք որ դեմ են քննարկել, իրար միացնել։ Հիմա հետո խոշորացման։ Այո, տեղեր կան, որ կարող է շատ անհրաժեշտություն ապահովել։ Տեղեր կան, որ բազմաթիվ խնդիրներ առաջանում, սկսած մշակութային ժառանգությունից, սկսած պատմական մշակութային այդ անհատականության ձևավորման խնդիր կա, որտեղ մարդիկ իրաց նույնացնում էին իրաց տեղերի հետ, իրաց համայնքների հետ, պատմականորեն։ Եվ հիմա որևէ կերպ չեն կարողանում համակերպել տեղի ունեցած խոշորացման։ Դեպիաբար, այսինքն միանշանակ չեն կարող ասել, որ միանշանակ շատ լավ բան, հա, կամ միանշանակ շատ լավ բան, բայց այն ոչ, մեր ունեցածը 930-ից ավել համայնքներն են եղել, որտեղ համայնք կա 2 միլիոն դրամ բյուջե ունեցել, որ գյուղապետը իրան աշխատանք արտել է տեղական ինչ, վարորդին մեկել լույսի վարձն է մճանել, ու վսյո, ու բրծա, ինչ ա, իսկ խոշորացման պարագայում հնարավոր է օրինակ տարին մեկ ամեն տարի, այս տարի ձեր գյուղի ճրագիծը քաշենք, մյուս տարի մյուս գյուղի ճրագիծը քաշենք, այս տարի մյուս գյուղինը 3 տարի հետո բոլոր գյուղերը ճրագիծ կունենան, չէ՞, բայց որ այդ գյուղը ամեն տարի իր բյուջեն ծախսի, 1000 տարի լացնի, ամոչ ճրագիծ ունենա, ոչ ախպանության հարց են մտածել, ոչ լուսավորելու են իրաց փողոցները, ոչ մանկապարտեզ են ունենալու, այսինքն տեղական ինքնակառավարման պարտադիր լիազորությունների շրջանակներում իրանք իրաց լիազորությունը չի կարող կատարել, հնակավոր լիազորությունը ինչ չեն անդրադառնում, որտեղ տեղական ինքնակառավարման մասին օրենքով երկու լիազորություն ունի թիմը, պարտադիր եւ կամավոր, երկու խումբ լիազորություններ, եւ այս առումով ամենտեղ ես կարծում եմ այսօրվա կառավարությունը, այսօրվա իշխանությունը պետքա գնա մարդկանց դասի, շատ խորը ուսումնասիրի եւ ավտոմատ ցայտնոտի մեջ վազելով որևէ համայնք չխոշորացվի։ Եթե նման բան արվեց, մենք դեմ ենք դեմ ապայ։ Պետքա մարդկանց լսել, միչեվ մարդկանց հետ աշխատանք տա։ Որովհետեւ հիմա տեսնում ենք, չէ՞, օրինակ ամուսարի հարցով անընդհատ քննարկումներ ա, լսում են մարդկանց, այո, դուք ասեք, չէ՞, դուք ասեք, չեն մյուսները թող ասեն։ Համակի խոշորացումը պետք է ապես։ Այսինքն մանրամասն պետք է քննարկման առարկան։ Ինչ վերաբերում է ավականու ինստիտուտի, տեսեք ճիշտ հարց եք բացացնում, բայց այնի հետ ենք գալիս այն մտքին, որ մենք ենք ձևավորում մեր ընտրած բոլոր ինստիտուտները, քաղաքապետին են ենք մենք ընտրում, ավականուն են մենք ընտրում, հիմա ընտրած պաշակ չի լինելու այլևս, գնացեք ազատ ընտրեք, ձևավորեք այնպիսի ավականիներ, որ ձեզ ծառայեն, բայց կգնում եմ, քանի դեռ այսօրվա մարզպետական համակարգը կա, ուժեր ին չի ձևավորվում, եւ 20 թվականի սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովը մեր առաջարկների մեջ ա դիտում հենց մարզպետանները վերացնել եւ ունենալ խոշոր ուժեղ համայնքներ, որտեղ կլինեն տեղական պարլամենտներ։ Եվրոպայի փորձը ցույց է տալիս, որտեղ որ եղել է ուժեղ տեղական պարլամենտ, այդ տարածքը սկսել է զարգանալ, որտեղ չէ, ուրեմն չէ, այս փորձը որ մարդիկ անել են, անցել են սրան միջով։ Երրորդ հարցը ինչի մասին է։ Համարտեցման։ Համարտեցման մասին։ Տեսեք, ասպեկտիվը շատ են գրել, որ շատ փող ստանան։ Ես չեմ ցածարում հնարավորը։ Ժողովուրդ այնքան բան է կերծվել երկրում, այնքան միջակայություն է կերծվել երկրում, այնքան թիվ, այնքան կերպար, ամեն ինչ կերծվել է, fake-ը է, շատ բան։ Եվ դրա համար միգուցե շատ նա գաղափար է տալիս, միգուցե կառավարությանը առաջարկի մի հատ մարդա համար անի։ Մի հատ իրական մարդա համար անենք, մենք մեր տվյալները մեր թվերը։ Եվ այս կողմությունը իրականացնել դոտացիաներ հետ կար դոտացիաների, ես անընդհատ կրիվեմ տվել, որ Երևան քաղաքի նվազեցվի տրվող դոտացիաները, այդ տարբեր ծրագրեր որ տրվում են, եւ վերաբաշխում արվի տարբեր մարզերի վրա։ Մինչև այն պահը, որ մարզերում կյանքը կգա գոնե մի քիչ կավասարի Երևան քաղաքի, որտեղ կյանքի որակի տեսանկյունից ինչ էին մենք ասում։ Նայեք, մարդը օրինակ ուզում է լավ բժշկություն, գալիս է Երևանի հիվանդանոցները, ուզում է լավ կրթություն, գալիս է Երևանի բուհերը, ուզում է անգամ ժամանցի վայր գնա, կամ ուզում է ծնունդը նշի։ Գալիս է Երևան մնացնակ ռեստորան ծնունդը նշել։ Ամեն ինչ կենտրոնացված է, ամեն ինչ կենտրոնացված է մայրաքաղաքում։ Եմ եք ունեք բան Շերեկուտի պես զարգացող պետություն, որտեղ գլուխը շատ մեծ է, մարդիկ մեծ մասնակցությունը շատ մանր փոքր թույլ ու չի զարգացած։ Չէ, գոտա չէ, հիմա մարդիկ բարարան են բարի, ճիշտ է, ցուրտ է։ Այո։ Արի, ին ամիս մեկ նրան մի քիչ։ Այո։ Ու գոտական տան մարավադյան հաշվալ է։ Այո։ Ոննա ջերուսան համար փող չի անում։ Դե դեր եմ ասում, այսինքն զուտ բնակչության թվով սպეციფიկաները այսպես ասած չնկատելով, չհաշվելով շատ սխալ են ճանապարհում։
այդ նայեք դուք հիմա ասում եք բաներ, որը որ հին համակարգն է, բայց այսօրվա կառավարությունը նույնքան չեն նայում քննարկում, որտեղ իրանք իներցիայով հին շատ բաներ շարունակում են անել։ Հիմա այդ ամեն ինչը պետք է վերանայեք, այդ ամեն ինչը պետք է վերանայեք, որտեղ ակնհայտ է, չէ՞, որ ստեղ ինչ ձևի է ասել ցուրտն ու այդ ցուրտը աննալը համակարգ, ասեն ինչ գիտեմ, Արարատի դավանու գյուղի կամ Արարատ քաղաքի տեղած եղանակների ուրիշ հարց Քաթրին, շնորհակալություն եմ այդ ժողովրդի, որ այն մեր ընտրանքին արձագանքին եկան, որ մեր դեր կանեն մեր, ոնց ասած, քաղաքական պարտի և իրավունքի, որից անդրադառնամ համայնքները փոշորացման։ Դուք ներկայացրեցիք, ասացիք, որ տեղ կա ձեռա տալիս, տեղ կա ձեր չի տալիս, մենք մեր խմբով նաև ենք և այլ հետ, շատերը գիտեք, ուրեմն պտտվել ենք շահաշրջաններում, քննարկել ենք, ասենք Կրասնուսևսկի կողմը բասարում, որ որոշ համայնքներ խոշորացրել են, նրանք են դեմ։ Մեր հիմնական ազգապնակչությունը, մեր գյուղերը չափից ավել մեծ են, Հայաստանի մեջ ամենախոշոր գյուղերն են, այդ ձեր ասած ձեր 1000 դրամը կամ 2 միլիոն դրամը պրոբլեմ չունեն, որ կարողանան մի 5-6 նորմալ աշխատողով գյուղապետրան պարտադիր չէ, որ ճացվի դառնա 30-40 սա դառնա աշխատավարձություն։ Մեր հարցերը լուծեն, ու երևի շատերն են, ես հաստատ գիտեմ, որ այդ հարցերը քննարկելու համար են ամենակարևորն այն եկել, մենք պետք է ուժանակենք, իրոք շատ նրբուր են մոտենալ այդ հարցերի քննարկմանը, և ամեն մի գյուղ իր պատմական առանձնահատկություններով, ֆինանսական հնարավորություններով առանձնահատուկ մոտեցում ցույց տվի, որպեսզի հետո չդառնա պրոբլեմ։ Կոնկրետ դրսնեմ մեր գյուղի վրա Երևանի հետ միանալուց մի 50 տարի առաջ, վերջո մարդսպանություն եղավ, որ բաժանվում ենք, դա սպանել եմ։ Ես եսքանը ուշտրավատ։ Ճիշտ եմ հասկանում, որ հիմա խոշորացման գործընթաց կա, և կան համայնքներ, որոնք տոտալ դեմ են։ Հիմա հիմա նայ։ Ինչ ապետ կան են ժողովրդին։ Ես պաշտոնապես կդիմեմ և վարչապետին, և տարածքային կառավարման նախարարին, որ ընթացող խոշորացումը հակարծ որևէ կերպ չարգի այնպես, ինչպես որ նախկինում արվել է։ Հիմա պետք է լսենք մարդկանց, գան լսենք։ Հայրիկը ասում է ձեռքը տուա, ես գիտեմ, որ շատ դեպքերում ձեռքը տուա, բայց կան նաև տեղական առանձնահատկություններ, պետք է մարդկանց լսեն, հասկանան, գնահատեն իրավիճակը, եւ համայնքներ կան, որ կարող է կարելի է խոշորացնել, համայնքներ կան, չի կարելի։ Հասկացրել են այդ ակտիվները, բայց այն քաղաքի կողմերը երբ են հասկացրել, երբ են հասկացրել։ Մեծ ամիս արդ։ Բարձր շահագրգի կողմերը իրականացրել։ Ում եք վտարել։ Հա, ովքեր որ եք։ Լավ։ Լավ, եկեք։ Եկեք ստեղ կրիվ չանեին։ Շատ համայնքներում, ես ձեզ մի բան ասեմ։ Շատ համայնքներում այդ կրիվը կազմակերպում է գյուղապետների կողմից։ Ինչու՞։ Որովհետև տվյալ գյուղապետը չի ուզում իր կլոր կնիքը կորցնել։ Եվ նա մտածում է, որ ինքը միշտ ընտրվելու է, եւ նա մտածում է, որ երբ որ խոշորանա, ինքը չի ընտրվելու։ Պետական ինքը կազմակերպում է կոպի ռուսերեն ասած սապրատիվլենիան, էլի դրան։ Բայց հիմա ի՞նչ եմ ուզում ասել։ Տեղ կա, որ կարող է սուբյեկտիվ է ձեն, եթե այդպես է, եւ այլ խանգարող հանգամանք չկա խոշորացնելու։ Կառավարությունը չի նայել, որ գյուղապետն է ուզում ընդդեմ իշխի, ասենք թե ձիան դնի, բան ցարի ողիտը։ Որտեղ որ եղավ քթից, որը որ տեղական առանձնահատկությունների հետ կապ ունենա, եւ այդ համայնքները իրար հետ խոշորանալու եզրը չեն ունենա, այդտեղ ես կարծում եմ, որ պետք չի խոշորացում։ Դեթեաբար ամեն գյուղի խոշորացում, ամեն փնջի, փնջա կոչում, ամեն փնջի խոշորացում ինքը առանձին գործ է, պետք է նայել առանձին գործերով։ Ոչ թե ընդհանուր հնարավոր չի ասել, այ բոլոր գյուղերը ճիշտ է խոշորացնել, չի կարելի դա։ Եթե ապարտել այ որտեղ որ նման իրավիճակը միանշանակ էլ եմ գում, որ եթե ինչ-որ մեկը մտածում է, որ ինքը պետք է անդադ այդ գյուղի աղքատ այդ կոպեկներով հավաքված բյուջեի ռեսուրսի վրա նստի ու միշտ ինքը ընտրվի ու այդ ձևական միատրիա բարեկամներով ձևացավականին դնա, իշխի դա բնականաբար ատվիրատելի է, դա պետք է մերժել, դա պետք է չանդուժել, և այդ համակարգը այն պետք է վերանայի։ Դա համար մենք կոչ կանենք, մենք կդիմենք, որ այդ սպեցիֆիկաները հաշվի առնենք, այսինքն որ դեպքում որտեղ որ եղավ նման իրավիճակ, մենք ասել ենք կառավարություն ջան,
երկու ձեռքով կողմից խոշորացնի։ Որտեղ եղավ խնդիր, որ իրապես մեզ եք մտահոգի, կքննարկի։ Լավ, խնդրեմ ասել։ Այդտեղի ձորասել եմ ասել։ Ողջունում եմ Արգելի Մարտունեսիներ, Արգելի Արինակիսներ, շնորհակալ եմ Լուսավոր Հայաստան Խմբակցությանը, որ մեր ժողովրդի ու մեր պետության ճակատագրով մտահոգ այցելել է Մարտունի, շնորհակալ չեմ ձեզ։ Իմ մտահոգությունը ասեմ, որ նույն մարսպետարանում մարսպետից եմ, շատ հարցեր ու թեմաներ կա, բայց մտահոգված եմ դրանում, որ եղել եմ 15-20 տարի ակտիվիստ, ակտիվ ակտիվիստ, և յուրաքանչյուր տարի պայքարել եմ հանրապետական ռեժիմի դեմ։ Երկար պայքարելով շնորհակալ եմ Հապոկյանը, Թավշյան, որ կարողացան գաղթել, բայց ցավոք նորանշանակ մարզպետը, որ մեր վարչապետը ուղարկեց Մարտունի ԿՊ գրասենյակ բացելուն, մենք առաջին 10-15 հոգով բացեցինք եւ այլն էլ տշարունակ, նրանից հետո մեր հարգարժան մարզպետը գնաց հանրապետական գյուղապետերի ու մարզպետարանի պաշտոնյաների հետ փող համաձայնության։ Վիճվեցին բազմաթիվ վեճեր ու բանակ վեճեր եղավ, բայց ինքը իրա խոսք արեց։ Ես դիմեցի նամակներով անձամբ այստեղ հրապարակում, նամակ փոխանցեցի մի քանի նամակ, երկու նամակ նոյեմբերի 19-ին և 20-ին վարչապետին փոխանցեցի ու պատասխան չստացա, երկու նամակ տվել է կառավարության բաժին, մի նամակին ցավոք զարմանալի է ընկերներ, որ ես վարչապետին եմ դիմում, նամակները կա իդեպ, ես վարչապետին եմ դիմում, ինձ պատասխանումը մարզպետարանի 15-20 տարի աշխատակազմի ղեկավար Սևակ Խաղաթյանը, ու ինչպես ես վարվել, շնորհակալ եմ Լուսավոր Հայաստանին, որ ինձ աջակցեց, ես համակրեցի Լուսավոր Հայաստանին և թողեցի իրենց, բայց մարզպետի հետ մարզպետը լավ բան չարեց, ուզում եմ այդ տեղյակ լինի մեր վարչապետը, որ իրա նշանակած մարզպետը ինչ անի, և խնդրեի ձեզ, եթե հնարավոր է լսումներ ազգային ժողովում, ձեր խմբակցության անունից, թե ինչպես վարչապետին, ես ելույթ ունենամ եւ բացատրեմ, թե ինչ ա կատարվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ նախ հենց հիմա դուք ինչ որ ասացիք, մենք ուղիղ եթերի մեջ ենք եւ ուղիղ եթերով գնում ա մեր քննարկումը, եւ ես հույս ունեմ, որ վարչապետի խորհրդականները, օգնականները կհասցնեն նրան ձեր մտահոգությունը։ Տեսեք, ես որ խոսում եմ իներցիայից, ես օդից չեմ խոսում, այդ բոլոր տեղերում էլ այդ իներցիան կա, այսինքն տեղեր կան, մարզպետները գնացել են և թևերը կշտած փոխում են տվյալ մարզում իրավիճակը, տեղեր կան, մարզպետները գնացել են և հարմարվել են եղած իրավիճակին և այդ իներցիայի մեջ ընկած գնում են, հենց գիտեն, որ տենց էլ պետք է լինի, իմացել, որ ով որ որ այդ իներցիայի մեջ մնաց, նա դժվելու է, որովհետև այն մարդիկ, ովքեր կպատկերացնեն, որ այն ինչ որ նախկինում եղել է կարելի է պահպանել, ուրեմն նրանք չեն հասկանում, թե ինչա տեղի ունեցել, ակնհայտոր է, և այդ մարդկանց հաշվեք փորձաշրջանը, հար հաշվեք, որ բոլոր մարզպետները այսօր փորձաշրջանի մեջ են, ինչու եմ ասում, որովհետև ես վստահ եմ, որ եթե այդ իներցիան շարունակվի, այդ մարզպետները ուղղակի հրաժեշտ են տալու իրենց պաշտոններին որպես պաշտոն, բայց ես համակարգային մարդ եմ, ես ուզում եմ համակարգային մոտենանք հարցերին, ինչ նկատի ունեմ, լավ ասեմ, թե այս մարզպետին հանեցին, եկա ուրիշ մարզպետի մեր, ուրիշ մարզպետը մեր բանը շարունակեց, ժողովուրդ ջան, այդ արագավոր համակարգը պետք է վերացնել, պետք է վերացնել, որ այդ հարցը փակվի, կունենաք ձեր կողմից ընտրած քաղաքապետ, համայնքի ավականի, կգնանք ձեր խնդիրները կմարսացնենք, չեն անի, մյուս անգամ չեք ընտրի, իսկ մարզպետները, այս նշանակումի պաշտոնները որ կան, նշանակում են, գալիս են, խոպանի պես բան է, հետո հանում են, գնում են, ինքը ոչ ձեզ հետ պատասխանատվություն ունի, ոչ ձեզ հաշկետուա, ոչ մի բանով կապ ունի, միակ լավ բան է ես վերջին օրերին, հա, մարզպետների հետ կապված, դա այն է, որ բոլոր մարզպետները եղել են տեխնացուներ իրանց մարզերում, տեխնացուներ են եղել իրանց մարզերում, և ձայն են հավաքել, այսինքն դուք մարզի բնակիչները ձայն եք տվել մարդկանց, և ովքեր որ մարզպետ են նշանակվել, նրանք ձայն հավաքած մարդիկ են, հետեւաբար արդեն այստեղ մի քիչ իրավիճակա փոխվում, որտեղ դուք եք ընտրվել մարդկանց, մեծ աշխում, պարզ է, որ վարչական ռեսուրսներ կա և դրայցդեցյուն կա, ամեն դեպքում ուղի եթերով գնաց ձեր մտահոգությունը և բոլոր են տեղերում, որտեղ մարզպետները իրանց նման կերպ են պահում, նրանք չպետք է շարունակել պաշտոնանալ։
Օրինակ հիմա մենք պահանջել ենք ֆինանսների նախարարականը, հիմա պահանջել ենք բնապահպանության նախարարականը, այն մարդիկ, ովքեր Սերժ Սարգսյանի երկրորդ էշելոնի կադրերն են, պետք է իշխանությունը այդ մարդկանցից ազատվի։ Այդ երկրորդ էշելոնի կադրերը, որ լավ կադրեր լինեն, առաջին էշելոնի կլինեն։ Եղափոխությունից հետո ո՞րին չեն մնաք եկել առաջին դեր դարձել։ Ես սրա մասին խոսել եմ փետրվար ամսին, կառավարության ծրագիրը հաստատվեց, բայց այդ քննադատությունը չի ընկալվել։ Ամեն դեպքում մեր թեզերը ամեն օր գալիս են հաստատվում։ Այսինքն մի հատ բան ասում Լուսավոր Հայաստանը, այդ ժամանակաշրջանում ասում են, «Վայ, իսկ ինչ ասի, կարա ոս կարելի է, բան, հայ, բույ մի 4-ամիս ասում է»։ Մեկ է սաղ դասին ասում են, «Ապես դուք ճիշտ եք ասում, դուք ճիշտ եք»։ Հետևաբար փուլ առ փուլ է ամեն ինչը տեղնան։ Խնդրեմ, թողեք ես մարդի հաստատ։ Դպոխեք, ձեր մարզը մեկը փոխեք։ Ձեզ, բարև բոլորին, հարցս իր հանրապետական է։ Ես մեջ տեղ եք անգնիք, հա։ Լավ էլ իտ ես հասնիք երը։ Լանայի, միկրոֆոնը ոտ պայք։ Ուրեմն, մի ժամանակ, բոլոր հիշում եմ, մեր շրջանում կար և թերթի խմբագրություն, կար և գրողների միջան կից պարանմունք, և երիտասարդությունը, որ բարձանում էր, ինչ որ մի ձևով իր տեղը գտնում էր, թե կուզ մի նամակ տպագրելու, թե կուզ մի բանասերթուն տպագրելու, և հանկարծ այնպիսի կահարդական փայտիկի միջոցով այդ ամեն ինչ վերացրեց, որ ես զոտադրության ոչ թերթ կա, ոչ խմբագրություն կա, թե ինչ համար չգիտեմ։ Պարոն Մարուկյան, մի բան ես ասեմ, մի գուցե դուք փոխանցեք Ալեր Սիմոնյանին, Գարնան կողմը հայտարարվեց մեր թշվառ հայրենիքի օրհներգի մասին, և հանկարծ հակի թերթում տպագրվեց, որ ստացնեմ շուրջ 100 օրինակ, բայց այդ 100 օրինակից գոնը մի հատ տպագրվեց, որ ժողովուրդը ընդունենք օրինակը, թե իրենց ուզած մարսը տված օրինակները չէին, դրա համար մնաց անպատասխան։ Նախ մարզային կյանքի վերաբերյալ, տեսեք ժողովուրդ, մենք ճիշտ է վառ հիշողություններ ունենք, օրինակ սովետական միությունից, ինչ հայեր, հիմա կարանք հետ գնանք պիոներ պալատներից սկսած, հիշեք, որ ինչ օջախներ ունեին, ինչ մշակութային բաներ կար, և երիտասարդությունը, ուսանողությունը, ինչպես էին օգտվում և զարգանում, բոլոր ուղություններով զարգանում ենք մարդիկ, հիմա դրանք չունենք, ավերվել է ամեն ինչ, բայց վերջին շրջանում Սփյուռքի մեր սիրելի բարերարների աջակցությամբ տարբեր մարզերում նման կենտրոններ են բացվում, և այդ կենտրոնները պետք է նաև պետական աջակցություն ստանան։ Մեր մոտեցումն այն է, որ տեսեք, մի Սփյուռք եկավ, մի մարզում բացեց, լավ ապրի ինքը, հանալա իրա, բայց կարելի է մոդելով արդեն ամեն տարի փող դնել, ամեն մարզում մի նման բան բացել, ինչ վերաբերում է տեղական մամուլին, տեղական մամուլին, գիտեք, մամուլը այնպիսի բան է, որ ինքը անկախ ու ազատ է, պետությունը չպիտի միջամտի դրա մեջ, և երբ որ քաղաքական կյանք ունենաք մարզում, լինի քաղաքական գաղափարների մրցակցություն, ես ձեզ վստահեցնում եմ, տեղական մամուլ կունենաք, բայց երբ որ այդ քաղաքական կյանքը չկա, այդ տեղական մամուլի առաջությունը ընդհանրապես չի զգացվում։ Ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանին այդ նախաձեռնությանը, տեսեք, հայտարարվեց, որ Հայաստանի պետական օրհներգը կարելի է քննարկել և փոխել, և ինչ-որ մրցույթային հանձնաժողով էր, ոնց որ թե ձևավորվել, որքանով որ հիշում եմ, մարդիկ առաջարկներ էին ներկայացնում, բայց ես որևէ տեղեկություն չունեմ, քանի առաջարկ են տվել, ինչ է եղել, ոնց է եղել, որովհետև մամուլում և ընդհանրապես սոցիալ ցանցերում այդ թեման դարձավ սուր քննադատության առարկա, և ես որքանով որ հասկանում եմ, նախագծի հեղինակները և նախաձեռնողները հետ կանգնեցին։ Վերջերը չեմ կարող ասել, ինչ օրինակներ տպագրվել, բայց ես պարոն Սիմոնյանին կխնդրեմ, որ ստացված օրինակները, տարբերակները գոնե ինքը հրապարակի մարդիկ իմանան։ Նաև առաջարկներ եղել է ձեզ այստեղ ասել, որ հիմնի մեջ, մեր օրենքի մեջ, բազմաթիվ ձևակերպումներ կան, որ սխալ են, և առաջարկ կա, ոչ թե հիմնը փոխել, այլ գոնե սխալները ուղղել, ավելին ասեմ ձեզ, նաև նմանատիպ սխալները ուղղելու առաջարկություն կա պետական մեր գերբի վերաբերյալ, նմանատիպ սխալները գերբի չափանիշների հաստատման հետ կապված կա։ Հիմա տարբեր տեղեր մեր պետական գերբը
կտեսնեք, բացված պատի վրա կախված ինչ որտեղ բան չէ, եւ բոլոր այդ երբերի մեկը մեկից տարբերվում է։ Միտեղ արուծը մի ձևի է, միտեղ չի եւ թուր է, կոմնա, միտեղ գահ է, այսինքն բազմաթիվ բան, եւ այս արումով մենք պետական չափանիշ պետք է հաստատեն։ Եվ ես ողջունեցի վարչապետի ենքայինը, որ դրոշի վերաբերյալ, մեր պետական դրոշի նկատմամբ վերաբերմունքի համապատասխան չափանիշներ պետք է մշակեն։ Ինչպես դրոշը ծածանել, ինչ ձևով այն օրինակ որպես պետական այդ բոլոր չափանիշները, Միացյալ Նահանգները, բոլոր լուրջ երկրներում ունեն այդ չափանիշները, մշակած եւ բոլորը գիտեն, ինչպես պետք է դրոշը պահպանել։ Ես հարցեր ունեմ։ Խնդրեմ, դուք հարց ունեք, միակ դիլարմատը ոնց որ դուք էլ չես դեր։ Բայց հարց ես գնացել եմ բուժվել եմ եկել, բայց հարց առաջանում, այն մարդը որ պետ պատերով չի, աղքատ, վերջի ծայրամասով աղքատ, ոնց գնա բուժվի, հարց առաջանում, պետություն նրա մասին չի մտածում, իմ բուժումը ազդեր 4000 դոլար, ես բուժվեցի, ինչպես եմ բուժվել, ես հիվանդեի երկրորդ կարգում եմ, Հակայելեսյանի իրան ես մարդիկ ընձի բուժիր ծերիք, ծերիք եմ բուժվել, ուրիշտերից էլ շատ չնորակալ, լավ մատնագետները շատ չնորակալ, մեծ շնորակալ եմ այդ հարց առաջանց, Ինչի իրեք խատ 24 կրճատ են խորհրդարանից օգու դա, ազար դրամ, թալանովի մեկի աշխատավածը ազար դրամա, նրան որ ազատ են օգու չի պետության, ազար ճյուղունի, ազար խատ ճյուղապետ ունի, հետ մեկին հաշվում քանի միլիոն ակազում, բայց հապտումարը մեն թալանի շտովքի, Ժուլիկները, տրիներով կարա ժուլիկները, բտի դրան լրի դրանա, հանք տրիներով կարա ժուլիկ, տրիներով կարա ժուլիկ, հալանելու սպոց մենիրը, հանք հալանելու սպոց մենիրը, ես հանդիպել եմ բիտեմ նրան, մաժվում եմ մաստում, ոտը տեմ պաչում, ոտը տեմ պաչում, են դեղտում, ես իրա գաղտիկում ես այդնեմ, Շնորհակալ եմ։ Նայ, տեսեք, ես իրական կյանքից օրինակներ են, որ իրապես մեր մոտ տեղական ինքնակառավարումը չի կայացել։ Առողջապահության հետ կապված հարցին անդրադառնում եմ։ Ես կիսում եմ գյուղապետերի վերաբերյալ որոշ բացառություններով։ Այո, ձեր մոտեցումը։ Առողջապահության հետ կապված պետք է ասեմ հետևյալը։ Եթե դուք նայեք առողջապահության բյուջեն գնալով ավելանում է եւ այս տարապետական բյուջեով շարունակում է ավելանում։ Այնպիսի հիվանդությունների ուղղություններով է այսօր պետական աջակցություն տրամադրվում, որը նախկինում չի եղել, այսինքն եղել է վճարովի։ Հիմա ժողովուրդ ջան, պետք է համբերատար լինենք, պետք է լինենք, սպասենք պետական եկամուտները ավելանալու հետ, նաեւ նման խնդիրները պետք է լուծվեն։ Ակնհայտ է, որ Հայաստանում 100 հազարավոր մարդիկ աղքատության շեմի ցածր շենի մեջ են գտնվում անգամ, եւ այդ մարդիկ բնականաբար առողջական խնդիրներ ունենալուց բախվում են ուղղակի մի այնպիսի անարդարելի պատի, որ ուղղակի չեն իմանում ինչ անել, հուսահատություն է այդ մարդկանց մոտ, բոլորս գիտենք դա հասկանալի, բայց այս միջոցները տրամադրելու արդյունքում հիմա օրինակ ստենդավորման գները նվազել են, ստենդավորման պետական պատվերներ կան, բազմաթիվ բաներ արվել են, հիմա հետևեք նորերին տեսեք, որ բազմաթիվ ուղություններով բաներ են արվում, նաև առողջապահության հետ կապված։ Մասնական քարտիկը ներեք։ Միան թույլ տվեք ես։ Մասնական քարտիկը։ Եթե ուզում եք պետությունը առաջ գնալ, միակ նախագծեք օրենք, որ հետ կաչման պրոցես հաստատող ունի։ Սովետական միջազգային ժամանակ, կոմունիստական ժամանակ, ով պլան չէր կատարում, ով հաղթում էր, ով էլ հեռացնում էին գործը։ Այսօրվա դրությամ ես հիմա ուզում եմ մաշկետի հետ կաչել։ Ես ուզում եմ պատգամավոր, դու պատգամավոր, ուզում եմ դեզ հետ կաչել, ոտ կաչել եք, ուզում եմ քաղաքապետին ավականուն հետ կաչել, ոտ անում ես մարդը, նա առաջ գրում եք Լենինի դամբարանին, ինչ որ մի ներազություն կար, ումը դիմեմ, որ ձեզ կաչություն եք խնդրում, ասեմ, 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 ասեմ,
Որ նկար հերուստատեսյան չեմ դեմ, գնում ապագրամա, որ 700,000 ստանում է, ու միայն կարող է հերուստատեսյան տեսնել։ Բայց հանրապետությունից հետո ունեք պատգամավորներ, որ այդ ձևը ճանաչեն։ Չի հանդիպում ազգապնակ ճանաչ, որ երաշխիք մեկ պետք է հանդիպի։ Դա պատոնի տանկ է ծիծում։ Բանը մեծ կան չէ։ Բան չի կտրել այդ մարդը։ Այ երի նույնը։ Հա, ասա, հող տվել, հող։ Այս ընդրությանը փողը բաժանում։ Ես ասում եմ, ոնց անենք, որ ես այսօր ասեմ ախորպես, դու իմ հետ բաթ ես վերաբերում, պլաները չես կազմում, հալանում ես, ես քեզ հետ եմ կանչում, ոնց անենք, ինչ հարցը տվեցիք, ցանկացած համայնքի ղեկավար կարող է պաշտոնակալվել իրավականի կողմից, ես մեկ, ես մեկ, իրավականին կարող է պաշտոնակալ, մարզպետը, մարզպետը նշանակում է պաշտոնը, նշանակում է կառավարության կողմից, և եթե դժգոհություն է, կան լինի, որ կառավարությունը զգա, որ այդ մարզպետին չի ընդունում դրան մարզը, 3 րոպեում այդ մարզպետը կազատվի։ Այսինքն ցանկացած բողոքի ակցիայի միջոցով կարելի է ցանկացած մարզում իման մարզպետին ուղղակի գործից ազատել ու ուղարկել իրաստուն։ Ինչ վերաբերում է խորհրդարանին, այո, համանալությամբ պատգամավորների հետ կանչելու մեխանիզմ չկա։ Միգուցե այսօրվա համանալությունը, որ սկսենք քննարկել բարեփոխումները, այդ հարցն է քննարկել, բայց միշտ իմացեք, երբ որ օրինակ այդ հարցը քննարկվում է, երբ որ մեծամասնական ընտրական կար, օրինակ ասեք 5 տեխնացուների մեջ հաղթում է մեկը, ամենաշատ ձայն ստացածը, բայց եթե 4 տեխնացու իրար միանա ստորագրություններ հավաքեն, օրինակ ավելի շատ ստորագրություններ կարող ունենան, քան ինքը, որ հաղթենա բոլորին, այդ համար կարող են 4 տեխնացուով գրան իրար միանա ստորագրություններ հավաքեն, ժողովրդի կողմից ընտրված այդ մարդուն, որ հաղթել է մրցակցային ընտրությունի միջոցով, այդ մարդուն հետ կան չէ, արդյոք դա կարող է համարվել արդար մեխանիզմ, այսինքն սա հենց այնպես ու կարելի է մեխանիզմները քաղաքագիտ աշխարհում որտեղ որ կան պետք է ուսումնասիրել տեսնել ոնց կան։ Ամեն դեպքում գործադիր իշխանության պարագայում մարզպետարան, մարզպետ, հա, մեխանիզմները այսօր կա նոր Հայաստանում հաստատ կա։ Այդ ոնց եղավ այն որ գյուղում որ ավակվին ցույց արեցին գյուղապետը հրաժարական տվեց։ Բանտրված էր 4-ը։ Այդ ոնց եղավ։ Այսինքն այնտեղ որտեղ որ այդ տվյալ ընտրված ներկայացուցիչը այլևս չի վայելի տարածքի ժողովրդի վստահությունը, այդ մարդիկ ուղղակի շամպանսկ ու բրոգի պես դուս են թռչել։ Չի մեն, չեն կարող անել։ Որտեղ այն մոտեցումները, այն փոփոխությունները, որ հիմա տեղի ունեցել են, տեղի ունենում, չի հանդուրժվելու նման իրավիճակ։ Դուք հիմա բաներ եք ասում նաև, որը հնից է, հին Հայաստանից, այդ որ փողով ընտրվել բանը դա չկա։ Այս ընտրությունները փողով ընտրվել չի եղել, չէ՞։ Ինչ հրաբերում է պատգամավորին, որ ընտրել չի գալի ձեզ հանդիպել, չի գալի ընդունելություն անել։ Հրապարակային պարսավանքի են տալիս, խայտառակին անունները հրապարակեք, ասեք ես ես մարդիկ ընտրվել են, այսքան ժամանակ չեն եկել իրաց տարածք, իրաց քաղաքացին ժողովրդին հանդիպել։ Մենք մեր սուր միջոցներով փորձում ենք ամեն քաղաքում, իմ այս ամարտունիում ենք բացում գրասենյակ բացել, որը հնարավորինս ավելի մաչելի դարձնի մեր շփումը։ Կգա, կգնաք, նամակ կբերեք, դիմում կբերեք, պատասխանները կստանաք, իրավաբանական խորհրդատվություն կանենք, շփում կունենանք, հետադարձ կապ կունենանք, որ այդ գրասենյակը չկա, մեզ ձեով են շփվում, բայց գրասենյակը կլինի, այդ շփումն էլ կլինի։ Մենք էլ անում ենք նաև դրանը, օրինակ ենք ծառայում, որ մյուս ուժերն են անում։ Էսա ճանապարհ, ուրիշ ճանապարհ ես չգիտեմ։ Այնտեղ ոնցոր մի հատ հարց ունենք, խնդրեմ, դուք երկու հարց տվել եք, էլի եկեք արդար լինեք, ուրիշ հարց ես։ Հայր Պարոն Մարուկյան, ես Ասենք Մարտուն Տարասյան, ինչ կարող ակադրել Մարտուն Տարասյանին։ Բացել պատոնի փոխարան, ինչքան կարող տալու, մի կա եւ այն մենք կորանել տապետերին։ Նա քաղաքան հունի շնորհի, բացել եւ աշխատել քննաշնապը, եթե այն դառնա եւ որոշ քիտեվա մեծ խոզեն։ Հաջորդ խնդրը տնապապան, ասենք որ կարծում եմ շատ լուրջ բանանակը դառնա։ Եթե հիշում եք խորհրդանության վերջին տարիներին նախագծված էր, որ հավաքածու կոլեկտիվ բաժինը ստանալու է, ինչքան լուրջ կա թափոլիկ,
Ձեր մարդիկ մեն բացողեն մի։ Եվ խոզան չեմ ծուզնից հետոր, ինչ հումք որ տարի ողվարդեր եվ այլին, չի դենի ճանապալ ու վերացին։ Նարոշի որ եսօր լիչը պրկեն, ոչ են լիչը մարդեն եվ այլին, այլ աշխանաբար, աշխանաբար, յուրականչուր մարդում բացվի աշխանաբար, ահպա վերամիշակման գործարան և ժողոտը ժողի խարնվածքը մի գուծ է գալջել, շար ներոսում պնք են, ում դեմ է արու եղա պետի արը, չմի լոյս կնաշարում, պետական նկարտողություն չկա։ Չտորական է։ Կանան աշխատատեղերի խնդիրն է, երկրորդը պետական, որ ծածկացած սոցիալական ծառայությունների հետ կապված խնդիրն է, որ միատեղվի, եւ երրորդը Սևանի հետ կապված հարցն է։ Նայեք, աշխատատեղերի հետ կապված, տեսեք, շատ այս խնդիրը մենք ու գնում ենք նույն խնդիրը անհնարա չբարձրացի, որովհետեւ մենք այսօր ունենք շատ բարձր գործազրկություն, շատ բարձր։ Եվ ինչ էլ որ ասվի, որ շատ աշխատատեղեր ստեղծվեցին, բան մենք մարդկանց հետ շփվում ենք եւ մարդիկ չեն ասում մեզ, որ շատ ատերեր են ստեղծվում։ Չոր ստատիստիկաներ ա գալիս, վիճակագրությունը, բայց չգիտեք, մենք այդ վիճակագրությունը իրական կյանքը դեռևս չեն կարողանում իրար հետ մապան անել, էլի նույնականացնել։ Սա ու զորի տարբերություններ։ Եվ պետք է ասեմ հետեւյալը. այսօրվա պետությունը, այսօրվա համակարգը տնտեսական, այնպես ինչի՞ որ պետությունը գա աշխատատեղ ստեղծի այստեղ։ Չգիտեմ, պահածոների գործարանը կասում, հա, բայց այսօրվա տնտեսական համակարգը այնպիսին, որ պետությունը պայմաններ է ստեղծում, հնարավորություններ է ստեղծում, շատ դեպքերում ձեռնպահ է մնում, որ չխանգարի, որ աշխատատեղը ստեղծի։ Այսինքն մենք ինչ պետք անենք, պետք է փոքր ու միջին բիզնեսին հնարավորություն տանք, խոշորին հնարավորություն տանք, որ մարզերում, համայնքներում ներդրումներ կատարելու բանակային, նաև որոշակի արտոնություններ ստանալով այդ աշխատատեղերը ստեղծվեն։ Այլ տարբերակ մենք ուղղակի չունենք։ Հետ կան տեղական ինքնակառավարման։ Ամբողջ աշխարհում տարբեր քաղաքներ հնարավորություն ունեն իրենց տարածքում իրենց կողմ ավական որոշումներով պայմաններ փոխել և բիզնեսին բերել իրենց քաղաքներ։ Մենք կարող ենք նման բան անել։ Այդպիսի լիազորություններ չունեն մեր տիմերը, որովհետև կրկնում եմ այնպես է ձևը, որ նրանք չզարգանան։ Նաև այս ուղղությամբ են մենք հիմա մտածում, որ ինչպես անենք, որ քաղաքները միմյանց միջև մրցեն գործարանի, ներդրողին, այդ նույն պահածոյի գործարան կառուցողին, ձգեն քաշեն բերեն կողմ։ Բայց դրա օրենսդրական հիմքերն են ուզում ստեղծել, որ այդ հնարավորությունը լինի։ Այսօրվա իրավիճակում ես կարող եմ ասել մի բան, որ նախկինում այնպես ինչպես գործարանները հնարավորություն չեն ունեցել ազատ զբաղվել իրենց գործով և ազատ մրցակցել, այսօր այդ հնարավորությունը կա։ Բայց նաև այդ հնարավորությունը միայն ստեղծելով ու գրախ քաշելով էլ էլի խնդիրը չի լուծվում։ Պետք է շարունակենք այդ պայմանները ստեղծել, օրենսդրական հիմքերը ստեղծել, որ այդ մարդիկ իրենց բան զգան, երաշխավորված զգան տվյալ ներդրումները կատարելու համար։ Եվ փուլ առ փուլ դանդաղ գալու։ Հիմա նաև Գյումրի օրինակով ասեմ, շատ ուշադրություն կա հիմա, չէ՞ դարձած Գյումրի քաղաք։ Հիմա մի քանի առաջ եմ խոսել տարածքային կառավար նախարարի հետ, որ մյուս բոլոր խոշոր ու փոքր քաղաքները մոդելներ մշակվեն, ամեն քաղաքը իր մոդելը զարգացնի։ Մեկում չգիտեմ, տուրիզմը կարող է զարգանալ, այն մյուսում ծառայությունների մատուցումը տարբեր ուղղություններով կարող զարգանալ։ Հիմա դուք Սևանի ավազանում եք ըստ էության, այստեղ այլ մոդել է պետք մտածել։ Եվ այս առումով աշխատանքներ գնում են, որ ասեմ, չի գնում սուտ գնում, բայց մենք մեր մաշկի վրա այդ փոփոխությունները կսկսենք զգալ այն ժամանակ, երբ որ այդ ստատիստիկայի, այդ վիճակագրության թվերը կգա կհասնի մեր տներ, մեր քաղաքներ, մեր գյուղեր, որովհետև այդ թվերը հիմա վարչապետը հրապարակում է, այսքան աշխատատեղ ստեղծվեց, այսքան բան եղավ, այդ դուրս են գալիս գնել գյուղեր, քաղաքներ, մարդկանց հետ շփվում ենք, էլի նույն բողոքները, նույն բաները կան։ Եվ այստեղ էլ պետք է նայել, երևի այդ աշխատատեղը նաև կենտրոնացված են ստեղծվում։ Նաև շատ դեպքերում ձեզ ասեմ, որ ոչ թե աշխատատեղեր են ստեղծվում, այլ ստվերից են դուրս գալիս, այսինքն աշխատող կա, աշխատել է, ստացել է աշխատավարձը, բայց ստվերում է եղել, հրամանագրված չի եղել, մեր հրամանագրվելով իր չափով արկերը վճարվում արդեն, ու այդ աշխատողը սկսում է Երևան պետության համար, դա սկսում է այլևս Երևան, որ կա նման աշխատող, բայց նախկինում են այն, հետևաբար չեն կարող ասել, որ սա նոր աշխատատեղ է, բայց կարող ենք ասել, որ ստվերը կրճատվել է, այսինքն այս է տենդենսը, այս ուղղությամբ է գնում։
զարգացումներով։ Ուշակարունների միջազգային խաղակում։ Հարցնեք, չէ՞։ Ասեք։ Ընտրեն։ Ասում եք այն հրացավ ու արգեք իրաստանը։ Ես հավասար շրջան։ Ուրեմն ես երկու հարց ունեմ։ Մեր ժողովրդը դա ամենօրյա քննարկումների մեջ, հա, եթե մարդիկ աշխատանք չունեն, բնականաբար գալիս որոշակի հարցեր։ Հիմի երկու հարցը, առաջինը։ Ուրեմն մեր ժողովրդը կարիք ունի մեկնաբանության, կապված համանդրական դատարանի նախագահ Թոմասյանի անվստահության հայտնելու վերաբերյալ։ Թոմասյանը ասել նախագահ ընտրվել է կերտիկով, թե այդ խնդիր կա։ Դա է առաջինը, դուք որպես իրավաբան ու նաև որ կողմ եք վերգել, որպեսի դա հարցերը քննարկես համագործակցական դատարանը։ Եվ երկրորդ, ուրեմն ստեղից Երևան ուղիղ ճանապարհով 60 կիլոմետր։ Այո, բայց մենք 170 կիլոմետր անցնում ենք, գնում ենք Չերեսևան, որ ասում ենք այս ճանապարհը, եթե հնարավոր է, որպես դուք երես փոխան, այդ նշի որ ասեք։ Առաջարկություն անեք, որպեսզի այս ճանապարհը պրեմո սարքեն, մենք եթե մարդ ունեցին ամեն օր գնա Երևան կա 60 կիլոմետր, որ տարիք չկա այնտեղ քնելու։ Իսկ հիմա մենք եթե 130 կիլոմետր ծախսնելա շատ ամենիշն է, դա ստրատեգիական ճանապարհ է։ Նո, բոլորը կօգտվեն, այնտեղ վարձնիստներ կառավարեն եւ այլն։ Շնորհակալություն։ Ուրեմն ճանապարհի հետ կապված ես ամեն նշեցի, որ մենք պատտվում ենք եւ հավաքում ենք այդ թիները եւ բյուջեի ես նախագծի առաջարկների մեջ անպայման կտանք։ Ինչ վերաբերում է ձեր հարցին համանդրական դատարանի նախագահի հետ կապված, տեսեք։ Ուրեմն այս պահին ունենք հետևյալ իրավիճակը։ Ազգային ժողովի իմ քայլի խմբակցությունը նախաձեռնել էր համանդրական դատարանի նախագահին կարգապահական վարույթի շրջանակներում պաշտոնանք անելու գործընթաց, որ մեր լիազորությունն է, եւ խորհրդարանը քվեարկությամբ հաստատեց այդ դիմումը, մենք ուղարկեցինք Սամանական դատարան։ Սամանական դատարանը բարույթ չընդունեց։ Այո։ Եվ այս թնջուկը շարունակվում է։ Եվ միևնույն ժամանակ նաև ուրու մեջ ինչ-որ քրեական գործեր են հարուցվում, Ռայ Թոմասյանի հետ կապված կամ նրա հարազատների հետ կապված։ Այստեղ երկու խնդիր կա։ Մեր կարծիքը հետևյալն է, որ կա սամանադրական դատարանի, եթե սամանական դատարանում խնդիր, այդ խնդիրը պետք է լուծել միայն օրենքների եւ սահմանության շրջանակում։ Որտեղ եթե մենք հիմա եղած չափանիշներից դուրս գանք, խախտումներ թույլ տանք, մեր երկրի միջազգային վարկը վնասելու ենք։ Եվ մեզ ասելու են, որ դուք այ Ապոլինի մեթոդներով դատավոր եք փոխում սահմանադրական դատարանը։ Մենք այդ ճոխությունը անելու իրավունք չունենք։ Եվ երբ որ ինչ-որ մի բանը փորձում արվել, որը որ սխալ ճանապարհ է, մենք քննադատում ենք։ Որը որ կոնվենցիոնալ ճանապարհ է, մենք միանում ենք, ողջունում ենք, աջակցում ենք։ Հիմա իրավիճակը սա է։ Նաև ավելին ասեմ, Ռայ Թոմասյանի լինել չլինելով չի, որ դուք ստեղ աշխատատեր եք պետք ունենաք կամ լավ ապրեք։ Այս խնդիրը նաև շատ քաղաքականացված է, էլի։ Այսինքն շատ է կենտրոնացված, եւ ես չեմ կարծում, թե մեր թիմի մեկ խնդիրը Ռայ Թոմասյանն է։ Բայց գործընթացները գնում են, մենք հետևում ենք, որ դրանք լինեն համանուրջության շրջանակներում, եւ այն ինչ որ տեղի ունենա, տեղի ունենա օրենքով սահմանված կարգ։ Ինչ վերաբերում է ընտրությանը, հիմա քրեական գործ կառուցված, այնու քրեական գործ կառուցված ես չեմ կարող շատ խորանալ այդ գործով ասել, բայց ասեմ հետևյալը, մենք քննադատել ենք, որ կանանավորել են ազգային ժողովի նախկին աշխատակազմի ղեկավարներին, որտեղ դրա կարիքը չկա ընդհանրապես, որտեղ նույն մեղադրանքը ներկայացված է իրան եւ արժանախագահին, արժանախագահին չեն կանանավորել, իրան կանանավորել են։ Ավելին ասեմ, արժանախագահին քիչ չի կանանավորել, մարդը կարող է շփվել բոլորի հետ, իր աշխուններ ունենալ հնարավորությունը սահմանափակել են։ Եվ մեր քննադատությունից հետո այսօր ճանապարհին տեսա քնիչը բացեց։ Այսինքն բանը կա, որ չի կարելի։ Այն ինչ որ նախնի ռեժիմի ժամանակ արել են, իներցիայով ուզում են շարունակել։ Չի կարելի դա անել։ Եվ լավա, այդ քննադատություն տեղ բացեցին, որ այդ մարդը կարողանա իր հարազատներին տենա, չգիտեմ, երեխեքին տենա, կնոջը տենա կամ տեսակցություններ իրանք ունենա։ Ես կարծում եմ, նաև կանանքը պետք է փոխվի, ստորագրությունը տրվի չհեռանալու, թող քննեն, անցակորցունեն, եթե արել, դատարանով կդատվեն, կգնան կնստեն։ Բայց կանանքը պետք է կիրառեն բացառիկ դեպքերում։ Այսինքն այս խարները, որ նախորդ ռեժիմը արել է, մենք իրավունք չունենք կրկնելու։ Գիտեք, կա նման պահանջարկ, ես ձեզ ասեմ։ Կա պահանջարկ, գիտեք, մարդիկ կան, որ մակերեսային մտածող մարդիկ կան, կամ ինչ-որ վրեժի ծարավ ունեցող, հա, որ այո, պետքա դրան ցենց անել, պետքա դենց անել, նենց անել, այսինքն այնպեսի բաներ են ասում իշխանությանը դրդում։ Որտե՞ղ է իշխանությունը լսի այդ լոբինգը։ Ինքը իշխանությունը ինքը իրան կպախարակի։ Որտե՞ղ բալավ է իշխանությունը, այդ իշխանությունը
ինչով է տարբերվելու նախորդից, եթե նույն բաները պետք է անի։ Դեռ մենք նույն բաները անելու որևէ իրավունք չունենք։ Եվ թե բարոյական, թե արժեհամակարգային, թե օրենքի ուժով։ Էս է իրավիճակը, թող քննեն, մենք էլ բոլորս ուշադ իր հետևում ենք, կտեսնենք, բայց որևէ դեպքում թույլ չենք տալու, որ մարդու իրավունքները ոտնարվեն։ Իմ համար տարբերություն չկա։ Մարդը ՀՀՇ-ից է եկել, թե հանրապետականից։ Եթե իրավունքների խնդիր կա, հա, եթե իրավունքների խնդիր բացես, մենք անպայման այդ դրա դեմն ամենը չկա։ Խնդրեմ։ Դու բարով եք եկել, պարոն Մարտիրոսյան։ Շատ աջելի է։ Մենք շարժված ենք որ ժողովրդի վերջ-վերջո ցավը դառնում զբաղվող մարդիկ կան, որ կարող են զբաղվել։ Ես հիմա հարցում եմ ձեզ, բարձրացնում եմ, խնդրում եմ հաշվի առնեք անպայման պետության նկատմամբ էլ ունի նշանակություն իմ հարցը, նաև 5 ընտանիքի ապրուստի միջոցը։ 2016 թվականին Այգեպոր կոչվող տարածքը, որը գտնվում է Աստվածուրի և Աղաշենի վարչական տարածքում սահմանակից և ազգային պարկի հետ սահմանակից, ես պարոն Ստեփանյանին գրել եմ նամակում, ներկայացրել եմ, հիմա ավելի կաշխատեմ կարճ, հակիրճ, բայց իմաց տալիս ներկայացնել ձեզ վիճակը։ Դա է հանդիսանում Հայաստանի Հանրապետության պահուստային օդանավակայան։ Այսօր հոգ զինավարտությունները միայն կատարում են նտեղ, այդտեղ Հոկտեմբերյանում կամ այդտեղ չեն կարող անել։ Առաջինը, երկրորդը, դա Քյալբաջարի հետ կապված նաև կարող է ծառայել օդանավակայան։ 1989 թվականից մինչև 91 թվականին Աստղաձոր համայնքի 5 բնակիչներ, 5 ընտանիքի ղեկավարներ դիմել են կառավարության, 91 թվականին կառավարությունից 5 հեկտար այդ տարածքից արևելյան կողմից գետից դեպի արևմուտք 5 հեկտար տրամադրվել է 5 անձին պայմանով, այդ ժամանակվա կառավարության պայմանով դուրս է գալիս օդանավակայանի վերագործարկման ժամանակ միայն, որտեղ ինք ունի ստրատեգիական նշանակություն, մենք չենք կարող ասել, երբ ինքը ծառայի որպես օդանավակայան, դուրս է գալիս առանց պայմանի։ Շուրջ 30 տարի մենք մշակում ենք, քարեր ենք ավարտում, պարարտացնում ենք, խոտ ենք քաղում, 55 ընտանիք, ապրուստի միջոցը դա։ 2016 թվականին գյուղապետի, մարզպետների, ես չգիտեմ, իրանց այդ թայֆայա, թոխվայական ընկերություններով, ախպերներով, թունելի Հակոբի հետ միասին, Հակոբ Հակոբյանի, մեր տարածքի շրջանի, իր տղո անունով գնվել է 16 հեկտար հողատարածք, ոչ տեղակը պահվել, ասես որպես Աստղաձորի բնակիչ, տեղակ չի պահվել, ու դրա մշակողը, Վաղաշենից էլ մարդիկ կան, կարող են հաստատել, շուրջ 30 տարի պարոն Մարուկյան, մենք դա մշակել ենք, 16 թվականին, Գաղտակողին, Թաքուն, առանց մեկի տեղակ պահելու, առանց հաշվի առնելու, որ դա մարդ էլ է գոնի, որից մեկը ես եմ, չեն ասել, 30 տարի մշակել ես, դա վաճառում են, վերցրել են կառավարությունով, մարզպետարանով, տվել են Աստղաձոր համայնքին 16 հեկտարը, Աստղաձոր համայնքի ավականին համայնքի ղեկավարի հետ միասին անել են աճուրդի, որոշում են, որ դա Աստղաձորի պետ չէ, ոչ էլ այդ 5 ընտանիքին կարելի է մժերի տեղ գոնե աշվի առնել որպես մարդ, վաճառել են գնել է Հակոբյան, Հակոբի տղա, պարոն Հակոբյանը, խնդրում եմ պարոն Հակոբյանի թունելի տեղը ցույց տալ, խրամատի տեղը ցույց տալ, իմ երկու երեխեն ծառայել է, Քարորյանի է մասնակցել, իր Քարորյան որտեղ է, իր խրամատը որտեղ է, կամ 30 տարեկան տղեն ունի 30 միլիոնի հնարավորություն, որ տա գնի է թողամասը։ Աստղաձոր համայնքից մասնակցել է ընդամենը 1 հոգի, այդ ամբողջ համայնքում մի հոգի է մրցույթին մասնակցել, լրիվ կերցավը տան ընդեմ պարզերևումա, որ պարոս առում ոնց կարվա հող գնի, երկու ամիս հետո ինքն էլ գտնվում է Ռուսաստանում, երկու ամիս հետո է հողը նվեր են տալիս մի ինչ-որ աղջկա, խնդրում եմ էլը կան չենք, այդ մարդուն ասենք ունը որ նվեր ես տվել, քո Փարոսարու Ալին, դու կարաս հող առնես ու նվեր տաս ինչ-որ մեկին, ճանաչում ես ու ես տվել, անուն ազգանուն այրանուն ամուսնացած է թե ոչ, ինչ ընտանիք հիմա տենց վիզը ծրած սպասում է պարոն Մարուկյան, մենք երկի ձեր մեջ ենք տեսնում, խնդրում եմ ձեր միջոցով, ոնց ինձ թվում է դեռ հեղափոխությունը մեր մոտ չի ասել, մարդիկ ես գնացել եմ անձամբ 5 ընտանիքով, գնացել ենք համայնքի ղեկավարի մոտ, ասում եմ գործնեությունը դեռ օրինական է, բայց ես դեռ օրինական ոչ բան չեմ տեսնում, այդ հյուրից մի հոգի մասնակցել, այն են Փարոսարու,
երբ որ իրա վրա նստավ հող, փարոսը կտրեցի երկու ամիս հետո, առանց իրեն ներկայության, առանց իրա ներկայության, այդ հողը նվերա տվել ներքին կարգով, նաև գիտեմ, որ ինքը սկի մաճուրդի չի էլ մասնակցել։ Դուք ներկայացրեցիք իրավիճակ, որ ըստ էության տեղի ունեցել կերտիկներով աճուրդ եւ գործակ։ Հիմա գրավոր եթե գրություն կա, մենք հաղորդում կներկայացնենք հանցագործության մասին գլխավոր դատախազին, հետեւական կլինենք, որ քերական գործառույցվի, բոլորին հարցակննեն, գործով քննություն իրականացվի, եւ եթե արդեն քերական գործով կհաստատի, եթե մակերտիկներ եղել են, վստահ եղեք, որ այդ հողը կվերադարձվի պետության, որովհետև հիմա կան նման պրոցեսն է, ուղղակի քնիչները չեն ասել, հիմա քնիչներ ունենք 50-60 գործ կա վարույթում, բայց այդ մարդը ստանում է 300,000 դրամ, արդեն ուղարկել ես, հետևողական կլինենք, անպայման կհետևենք, որ քերական գործառույցվի եւ պատասխան տան են, հողն է վերադարձվի պետության, որովհետև եթե այրոպորտի հողն է սեփական դրոնը, այդ արդեն վերջն է։ Շատ լավ, կտերեկացնեմ։ Իսկ ես ընտանեք։ Մի մտածեք հետևական կարգով։ Անպայման այդ հարցը 30 տարի մեր դրամատրության տակ է։ Եթե պետք լինի կարող եմ նաև այնտեղ կառավարության հարց ու պատասխանի ժամանակ հարցեր ինչեսներ, որ հետևեն դրդի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, ես ձեզ մի բան ասեմ։ Շատ կա, որ ասենք մենք ո՞նց ենք աշխատում։ Ընդհանուր բնույթի բանը շատ ասում։ Չէ՞, տեսեք կոնկրետ գործը, մարդը կոնկրետ բան ասում։ Հիմա կոնկրետ, եթե դեպքեր կան, կոնկրետ, ես խնդրում եմ, գրավոր, Բաղրամյան 19-ի հասցեով, Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, Բաղրամյան 19-ը, Լուսավոր Հայաստան խմբակցության, Էդմոն Մալուկյանին կամ ցանկացած մեր պատգամավորներով կամ Լուսավոր Հայաստան խմբակցություն, գրավոր գրեք ուղարկեք, մենք զբաղվում ենք ընդհանուր ռեստորական աշխատանք եւ անհատական դիմումներ, որոնք հազարավոր քաղաքացիների ձեկած դիմումներ են գալիս, տարբեր կոնկրետ մարդու գործերը։ Եվ ամեն այդ կոնկրետ գործով զբաղվում ենք, որը մեր լիազորության մեջ ունենք, որը մեր լիազորության մեջ դիում ենք համապատասխան պետական մարմնին։ Այսինքն մենք ձեր եւ պետական նշված մարմնի միջեւ կամուրջ ենք հանդիսանում։ Այդ խնդիրները բարձրացնելու ենք այդ խողովակով հասնելու դեր։ Էս աճանակը։ Հիմա ձեր կոնկրետ խնդիրները որ դուք ասում եք, որը որ կոնկրետ հավերակամանդի հետ հարցը։ Կարա գրավոր գրեք, ինձ զբաղվում եմ։ Ես անդունելի եմ ասում դիմա այս մարմին, այն մարմին, այն մարմին, դու սովը դիտելից ասպետ կլյավուզ դիկեր մարմին։ Դե ոչ կլ։ Պրոֆեսոր Արարատի մարմին է չէ, սերբ Սարգսյանը երկու չէ։ Անդրան երկու չէ։ Ինքան պարապեք սերբ Սարգսյանը լսում, որ ուրիշ բան չէ։ Ներե, ես լսել եմ, հիմա ասում եմ, ես ինչ եմ ասում, ասես որ տարիներ առաջ մենք Հայաստանի կեսը, երկրի կեսը տալիս էին Սևանի պրոբլեմը քնքրում ավարտում եմ ձեզ։ Այդ հանձնաժողովը գոլը էր, խոսի ու չիմանա ինչ անում։ Մարդ նշանակեն գամարտում է զարգիցում, ժողովի վերականչուրի ձայնը լսի, որ իմանա Սևանի պրոբլեմը ինչ։ Ժողովուրդ, դուք էստեղից ընտրած պատգամավորներին, ովքեր Սևանի խնդիրով հենց հիմա զբաղվում են։ Վարազդատ Կարապետյան, դե, հա, բայց ի՞նչ թազա մարդ նշանակել։ Այդ մարդիկ կան, այդ մարդկանց դիմեք, այդ մարդկանց ասում։ Սեմանի խնդիրը համար առաջին թունելից ջուրը որ մտավ Սեմանելիջ։ Ինչ եղավ։ Ավտոներով ձգները թափանցուց, մեր դոկտոր պրոֆեսոր ակադեմիներացին ձգները աչքեր կորացել են։ Ինչու՞ Արտոշկեն ասում են դերեք, ագո բալ դա ագո քերտա, ոչ ամենքի կերավ ինքը։
Որտեղ ինչի կերամնա, որտեղ բոճակը քետին փոքա չէ ժողովուրդը։ Այո, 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 դելես է դիմացը։ Բարքենի քո դարան քետինը կտրե։ Քետինը ես ա սարքեմ, ինչի աչմի, նու աչմի։ Միլիարդավոր։ Մենք ես սարքում եմ, դուք ինչ եք անում։ Մյատ բողոքի ակցիան։ Արել են ժողովուրդը, ինչ արել։ Գորիկը դա պետք է դենք անեն։ Եթե ցուկը, ցուկը պետք է վերնամուտի չէ։ Գետնա գնում արտանման դեր կարնան քերը որ գալիս է կողակը գնում է վերը հիմա ես գիտեմ որ բոլոր հեքերը Հայաստանը ուսումնասիրում են դրանց լիցենզիաները ուսումնասիրում են բոլոր հիդրոէլեկտրակայանները որոնք որ ժամանակին ծառացվում են այնա գետկա ամբողջությամբ ցամաքացրել են գետկա կիսով չափեն ցամաքացրել բնապահպանական մեծ վնասներ են հասցել հիմա նման գործընթաց կա որ ուսումնասիրում են եւ այնտեղ որտեղ որ հայտնաբերվեց որ ապօրինի անկամ ստանդարտները խախտվել են կամ աշխատասերության ստանդարտները խախտվում վերաներելու արկածը վերջացնելու եւ 70-ական թվականներին Եգիպտոսում նեգոցի վրա ասվանի ջրամբարը կառուցեցին եկա վճարման ժամանակ եւ Եգիպտանը Եգիպտացիներ լրիվ հրաժարվեցին ասեցին դուք մեր ջուրը կտրեցի մեր դաշտերը տիղում չի գնում մեր մարդուն ու գետի փողակի ու գոճակի կերը տիղմնա ճիշտ եմ դես կա 1000 հեկտար տարածքի վրա 30 ջուր խոդեր հավաքում 100,000 գլուխ խոշոր երկրաբանանացուներ այդ ագրիջայինը ուտում հիմա պլատինան կապել են այդ կամ ջուր որ գնում է բանը արդեն դաշտավայր առանց ցեվանի դա բավարարում է այդ միլիարդավոր կուբամետրն 170,000 կուբամետր ջուրը գոլոր շանումա մեզ մոտ սաշիտն ա դերել ջրուկիցից դաբրիշ էլ ինչ եք ուզում ծերծավը տանեմ խորտան ասեք բերեք այստեղ քննարկեն դե ժողովրդին հարցնամ գնացեք մամուրի դեմն եք դրել դե մամուրն ի՞նչ ա մամուրն ի՞նչ ա երիկա ջուր տեսան դրան ամոթ ա հերոստատեսիան դրան դերությունն ա ու նկատի ունեմ եթե նկատի իմանալ սեվանի խնդիրներով զբաղող մարդիկ կան դու ինչ խնդիր զբաղող բայց ինչ դեր ունեմ ասարի դրեցի մի հատ առի քո քաչեցի ինչ օգու արեք լսե դեր կանգնեք երկրին խորտային ասեք երիկա այս մարդին ասեք ինչ ա եղել թունելը եղբայրը 30 տարի եղել ա գլխավոր մարշալ դերը Թունելի 48 կիլոմետրը թողես մարդիկ ասեն ին եփանը տարել ածրել մինչև էլ հիմա եկել են ձեզ լսում եք ինչ ասում են եթե թող գնալու նա ինչ ասում դու եթե հանի եսա լսում են ամուր սարի վնասը այնքան չէ ինչքան մեր այդ երկու գեսը վարսենիկի գեսը մեկն ներքին գետաշենի գեսը այդ երկուսը բացել ժողովուրդ ցուկ ու դեմ պատերազմի ժամանակ Մանը ոչ երկու տարեկան երեխեն բռնել դերեր կերել ապրել են հայ են դարձել հայ են մածել քնությունը չորացել է հա ճույը բայց ես ասում եմ ես անկանոն եմ հարցը բնապահպանության այն նախարարի ու հրաժարական տա կտան բայց նախկինի որ փոխենք այն նախարարի ամուսար ամուսար ու չայ Հագեցին ճանապարհ։ Եվ ի՞նչ եղա։ Արդյունքը հետևեց այդ բանի, որպես գրաֆոլ եմ հետևել։ Հա, դա որ թվականն է, որ թվականն է։ Ես վերջերս ես վերջերս ես տավանտան բացությունա։ Արդյունքը եղավ, արդյունքը եղավ այն, որ ասեն լավ իրավաբաններ վարձելով այդ տվյալը բանը գեսի տնունությունը քրեական գործեր կազմեցին յուղի մոտ 20-30 մարդ բողոքորների վրա։ Այո, բողոքորների վրա քրեական գործեր կազմեցին, որ արքելել են խոչընդոտել են ես աշխատանքներ եւ չգիտեմ քանի 100 միլիոնի վնաս են ասել։ Մենք անպայման գրավոր կդինեն։ Բայց վնաս են ասել։ Համապատասխան։ Ձեզ համոզեցին, համոզեցին։ Գյուղապետը դες վերջերս են դուցել։ Համոզեցին գյուղապետին, որ բան այս մարտի չբողոքեն, ոչինչ չկանեն, չբողոքեն, այդ գործերը հետ կանգնում, վերցնեն փակեն։ Փակեն կա։ Այսինքն իրանք դրանց բողոքներն են հետ վերցրել։ Ստիպեցին, ստիպեցին գործրան դրել, վերգետաշենք են դրեցին։ Իս գեսը այսօրվա դրության գիրոկոր ճիշտ ասում է բազասարանը ներքի գետաշենի արգիչի գետը Սևանա լճի ծվադրման սեզոնի ընթացքում ամենամեծ գետնա եւ ջրառակ գետնա որ տապում է Սևանա լիճ այսօրվա դրությամբ մի հատ բանկենտան ծուկ չէ մեզ չեն կարող համոզել որ մենք լռեն ես խոստանում գրավոր գրավոր կդիմեն
հապայման հետովակների հետ տեսնեք ինչ հնարավորանում, որովհետև հնարավոր այն մարդիկ գնա, ես է պատկերացնում, հետ տես մերակ խոսալով չի, հնարավորա գնա ունինա, կնիշները, չէ, գրան գործարության կա, նյութերի նախապատրաստում փուլում, գնան պարզ է, որ ինչքան թուղթ կա, սա թղթերով այդ գեսը ճիշտ ասացած, ինչ պետք է անի, ուզում ասեմ ես կողմեր լինայի, պետությունը չի կարող ինքը անօրինական մեթոդներով օրինականություն հաստատի, պարզավոր է գեսը պետք է, իսկ զբաները ես անի, որ չի կարող, մենք ամեն դեպքում կդիմենք, որ ուսումնասիրեն մի հատ տեսնի, թե ինչ ակնհայտ է. Ակնհայտ է, որ ժողով ակնհայտ է, չկա գես, որը պրությանը օգուտ է, չկա հանք, որը պրությանը օգուտ է, արդյունքը, այսինքն մենք ինչ-որ արժեքներ զոհաբերում ենք, ինչ-որ արժեքներ ստանալու համար, հիմա պետք է նայեմ տեսնեք այն արժեքը, որ այդ գեսն է տալիս, ինչ-որ մարդու ու պետությանը, արդյոք դա ավելի բարձր արժեք քան այն, ինչ-որ պարոն Բանասարյանը հիմա այստեղ բարձրացել, ես վստահ եմ, որ բարձր արժեք չի, բայց օրենքի շրջանակներում, պետության պարտավորությունների շրջանակներում, որքանով կարող ենք մենք դա վերանայել, այս պետք է հասկանանք։ Պարոն Մարոյան, ուղղակի խնդրի հալաճում եմ։ Առանց խնդրելու ասեցի կան է։ Ես համարում եմ պրոբլեմ ինչա։ Երբ Արփաս Սևան թունելը շաբոտման անցուվեց, Դեմիրճյանի կողքը կանգնած է իմ եղբայր Մարշեդեր եղբայրը, նա ասեց սրանից հետո, Բարդասարյան, ես Դեմիրճյանի խոսքն եմ ասում, այդ Աբրիջի գետի մասին, ասած գտած ուղաշինարական աշխատանքներ կանես, այդ իմ եղբայրն է, ուղաշինարական աշխատանքներ կառուցել։ Ձեզ մի բան ասեմ, անգամ խոսանք դեր կարող եք դիտի շուտ ասում եք գրանոր մեզ տանը, մեր դիմումների մեջ, մեր հիմնավորումների մեջ ճշտ դեմոկրատիա ասած է, այդ մասնագիտական մեզ ասեմ Դեմիրճյան ինչի եմ ասում, որ դա Դեմիրճյանը առավոտ գալիս է, ինձ գրանոր է դիտի ասում, Դեմիրճյանը առավոտ գալիս է, քարտուղարը քնած է իր տանը, ասեց որ եթե ես այդ Աբրիջի գետը թողեմ բացել, ուրեմ կենթանական աշխարը պետի մարդունում վերանա, ձկնատեսակը պետի վերանա, մի քանի օր առաջ եկել են Վերին Գետաշենի գյուղապետարան, մտել են հացիատերը փոխել են գեսի, դե քնացեք իմացեք, ես հիմա գրավոր ասում, հիմա նոր բան եք ասում, այո ես նոր ես մի քանի օր, հիմա ես ձեզ խնդրում եմ, ուզում եք չես բանը, ինչի՞ չէ, խոսալով չի, չէ, ես ձեզ խնդրում եմ, այդ ինչ որ ասեցի, այդ պատմությունները բանները հանած, հիմնավորումները, թե ինչ գնաս ասում եսը, Սևանին, եւ շրջակա համայնքներին, խնդրում եմ, գրավոր ուղղակի, ի՞նչ եք պայմանավորվեցի, որովհետև գործի մարդ եմ ես, պրակտիկ, ինձ ուզում եք բանանեմ, բտի անում, այդ ճանաչում եմ, ցույց խոսացել եմ, ժողովրդյաների հարցեր ունեք, Պետրեն, ասեք, նման արդեր շատ կտիրնետեր մեր ազգապնարդություն անադական դիմեր տանարդեր է ստանդան պատասխանում։ Հարցը սետև է, դուք կալուս նշեցիք, որ շատ ծորդը, այո, մարդու գեղար ուլիկի մարդու շիրակին մարդը, մենք տարվանտասում երվի յոտից ու ոչ թե դոտացիաների, այլ պետական մասշտաբով ծրագիր մշակել, գոնե դրսից ներկրվող վառելիքը, հարածուխն կամ փայտն, տալ հնարավորություն գործարարներին էժան տնով ներկրել, քանի որ Ռուսաստանում 1 տոննա հարածուխը արժի 2500-ից 3000 ռուբլի, որը վերածվում դրամի դա 25000 դրամ, իսկ մեր մոտ այդ հարածուխն արժի 140-150,000 դրամ, եվ բնականաբար մենք չունենք այնպիսի աշխատատեղեր, չունենք այնպիսի աշխատավարձ, որ կարողանան այդ բերի տակից դուրս գալ, սաղը սարտակն աշխատանք է, այդ բերած գումարը սաղ ներդնում ենք վառելիքին, որը չի բավականացնում, եւ ինչպես ասում են, որ արտակաղ չկա, արտակաղ կա, ու շարունակում ենք, քանի դեռ մեծական ասացված կա, չես սկզբից գրած տարկություն, հետո ուտելիկը, մենք չունենք, վառելիքի հարցը շատ պարգ, եվ բացի այդ, ինչ է ժողովուրդ դուրս գալիս, ասում են, այստեղ երեխաներն ապագա չկա, դա ինչ է նշանակում, ձեր նշան, չկա
ժամանակ այն չկա ուսումնական այն բուն ինչ որ պետք է որ երեխան ունենա իր կրթությունը։ Խնդրանքս եւ առաջարկս է, եթե հնարավոր է պետական մասշտաբով վարելիքի հարցն հիմնականում վարելիքի հարցը բարձրացնել եւ այդ հարցն մի 5 օր առաջ ինձ մոտ եկավ Գյումրիից ընտրված մեր պարտադրամանը եւ ասեց մի հատ նման առաջարկություն ունեմ, ասեց ես որ ժողովրդին չի թողում այդ կտրեն, ուրեմն պետք է առաջարկել որ ներկրվող վարելանությունը եւ ածուխը եւ այլն եւ այլն այն այն վարելանությունը որ մենք կարող ենք օգտագործել վերանայելու դրանք ազատվել տարատեսակ հարկերից եւ մարդկանցություն տալ որ այդ ներկրումը կատարվի դրան գումարած նաեւ եթե շուկայում մրցակցություն լինի եւ գները նվազեն մենք այդ առաջարկությունը անելու ենք արդեն պատրաստ ենք մենք պաշտոնապես կդիմենք վարչապետին տեսնեք կառավարությունը ինչ կանի եթե քայլը չանի մենք օրենսդրական նախաձեռնություն հանդես կգանք նշված նյութերի նկատմամբ Հայաստանի վարկերի ազատելու հետ կապված հարցը այս միանշանակա սա նաև ոչ միայն ձեր համայնքին ավելանում նաև այս առաջարկությունը մենք Աշոտսկի շրջանից Շիրակի մարզի գիտեք Սարսափելի ինչ ծուտեր ունենք էլի ունենք Ապարանի Արագածոտի մարզի տարածքում այսինքն տեղը որտեղ ձմեռը ավելի երկար է եւ արթանալի է որտեղ տեսեք ինքն ինչ չեք տալի անտառները կտրել եւ ճիշտ եք անում մետաղը պետք է մարգանս նարավություն տանք էլեկտրակայան տանքը գազի տանք մենք գյուղեր ունենք գազաֆիկացված գյուղեր ունենք որ մարդիկ գազ չեն որտեղ շատ թանկ է եւ այս առումով այս տարբերակը շատ լավ տարբերակ է ինձ ուղղակի մի հարց ա ուզում ես չգիտեմ ես մասնագետի հետ պետք է խոսեմ այդ նյութերը այնելու պարագայում բնապահպանական ինչ վնասներ կարող ունենա այդ մասը կարելի է նշանակել այդ դրա այդ ծուխը գազերը բանը ինչ վնաս կարող են ասել եւ բնականաբար զերո բնականաբար ոչ մի վնաս քանի որ դարերի վեր քարածուխով ջերմությունները բնականաբար ու այդեղ ես ուրիշ խնդիր չունեմ միակ բանը որ միտքս անցել հա միակ բանը դա է ես հիշում եմ որ երեխա երկար շարժվել էր եւ այդ վրաններում էին ապրում ու վրաններում էին դպրոց գնում ես հիշում եմ որ քարածուխ էին վառում այն ժամանակ դպրոցը ստանում էր այդ քարածուխը այդքան էլ բան չէ կա թողած ուրիշ մարդիկ են խոսան միապտեմ չես թողում խոսան եթե ուրիշ խոսածով չկա բանասանին ձայն տամ էլի ես ցած հարցերը կարողացած եմ պետական մասշտաբի որտեղ այդ հարցերը գուզեմ պարոն Մանոկյանի հետ միասին եւ պարոն Ստեփանյանի հետ միասին մնացած պատգամավորները այս տարածքում այդ իշխանությունների դեմ եթե խնդիրներ կա մեկը ձեր իրավունքները ոտա հարելական ունի հարավանի դրա համար մենք բացել ենք հակազգական ակտիվիստների հակակորուպցիոն խումբը այդ հին ակտիվիստերով շատերը ստեղ նստած են հեսա շուտով գրասենյակն եք ունենալ այդ հասարակական կազմակերպություն դա չկա կարող եք դիմել նայում ես որպես լուսավորն այդ կան չծառնաբերել մեկ էլ միշտ հանդիպումների քննարկումները իրար հետ որոշել են կարող են աջակցելի համաներ իրանք պատրաստեն ու այդ հանդիպումները կա աջակցելու օրինակ Վանաձորում Գյումրիում ՀԿ-ները շատ ակտիվ են Գեղարքունիքի մարզում ՀԿ-ները այնպես շատ ակտիվություն ես չեմ լսել չեմ կա մենք ուզում ենք հավելի մարզերի բան արագացողը մասին է որոշ ճիշտ է դեմային սեզոնը մենք աջակցենք եթե ՀԿ սեկտորին եթե նման զարգացումներ հիմա 90-ը դուրս տա թե չի ավելի ազդնել բայց ոչինչ նորմալ է ասեք եթե ասեք ու գնանք ասեմ շատ վերջի ձայնը տալիս եմ Բանասարյանը մարդիկ ասում ես խնդրում եմ դուք Լենինգրադում եք Լենինգրադը չէ ցավ հիմա ասում բայց պետք է լինի 1877-ի մանեսի հարաբերաբար ներմա ժամվատի վրա դրել եմ Պյոտր Առաջինի արձանը Պյոտր Առաջինի արձանը հիմա մեր մոտ կոտա վանքի փոխը 13-ին արդյունքին մատուր քարաժայրի վրա կներես քարաժայրի վրա կառուցեցին հետևը բա առաջը դա Քոչարյանի նվերն է մարտունի ժողովրդին ինչի համար արեցին որ կոտավանքի ոսկիները կողանան տանեն այդ դիշեր այդ դիշեր թող բռնեն ամբողջ ազնակազմի այդ կարգեպե այն միլիցիան այն յուսին ծաղին տերեն հավաքենացեն այդ ոսկիները ու գնա անգլիային կոնակես սախած ոսկին կոնակ
Եթե տվյալներ կան, այնպես բախվում են իրականը, ասես դա։ Ժողովուրդը շնորհակալ է, շատ շնորհակալ ենք այս հանդիպման համար։ Ես խնդրում եմ մեր հանդիպման ուղերձները, մեր հանդիպման շփման արդյունքները, որ մարդիկ կարող են մեզ գլանոր դիմել, նամակներ ուղարկել, որ մենք զբաղվենք, անպայման բռնացեք բազմապատկերի ժառանգության դեր աշխատանքի ինչ են կարողացել գալ։ Մեկ օրից ջերմ բոլորը բարել են, ջերմացեք, որ շարունակել են։ Իսկ անգամ հիմա բյուջետային քննարկումներ են պարունակել դրա համար, իրեն պարոն Ստեփանյանի հետ եկել, իսկ անգամ խմբակցության ուրիշ անդամներով էլ կգան։ Լավ մնացեք, աստված բոլորիս բարձր։ Շատ ապրեք, շնորհակալ եմ։ Շատ հաճելի է, պարոն Մարուկյան։ Պարոն Մարուկյան, Գետաշենցելը մեր ակտիվիստներից է, իրանց մոտ հուսով որ այդ բժիշկները ստեղծել։ Աշխատեք հաճախակի։ Ստեղ գրասենյակ ենք բացել։ Բացել ենք, զինվեր կարող եք գալ այդ համակրելից։ Սիրով։ Հաշտակ։ Այո, ռաթի։ Այդ ժամանակ կարա 10-ը 2 րոպե մեծ տրամադրել։ Ասած ուրիշ։ Անպայման։ Արդեն լրատվություննա, Ժորժան, դու կարող ես։